apostolske gosse. Hulle sorg gosse. Ու դիմող գուզեի իրեն տեր ինչ ունիս, ինչ կսես ինձի։ Մի հարցնեք ինձի, աստծո հարցուսեք։ Բարքես Տեր, Հիսուս, ամեն անունեն վեր, Յեշուա, քո անունը փառավոր է, քո անունը զորավոր է, անուն, որ ամեն անուներեն վեր է, Աստված, որ փրկիչ ես, Աստված փրկիչ, բարք ես, Մեծարված, բարձրյալ, Տեր, այնքան մեծ ես, այնքան զորավոր ես, այնքան փառաբանց ես, ամբողջ տիեզերքը մեջդ կտեղավորվի, Տեր, դու ինչ ես, որ տիեզերքի մեջն ես, այլ տիեզերքն է քո մեջ, այո, քո ներկայությունը կա տիեզերքի մեջ, բայց տիեզերքը կտեղավորվի քո մեջ, Տեր, ատքան մեծ ես, ատքան զորավոր ես, ատքան փառավոր ես, Աստված, որ երկինքն ու երկիրը հրիր, ստեղծեցիր Տեր, ամեն ինչ հիասքանչ ստեղծեցիր, մեր փրկիչ ու արարիչ, հզոր Աստված, և Տեր, քո ներկայությունը մեր մեջն է, մենք ալ քո ներկայության մեջն ենք Տեր, դու այստեղ ես Տեր, Եղիր փառավորված, քո սուրբերուդ գովասանքով Տեր իմ Աստված, հավիտյանս հավիտենից, և բոլորս աղաղակ ենք ամեն, հալելույա, Փառք ես Տեր, մեր Տեր ու Փրկիչ, մեր Արարիչ, զորավոր Աստված, հալելույա, հալելույա, ողջ փառքն ու պատիվը, քեզ Տեր Հիսուս, հալելույա, ամեն, ամեն, շատ հետաքրքիր քարոզ է այսօրվա քարոզը, շատ հետաքրքիր ուղերձ է, որ մինչև, որ վերջացավ, ես ինքս շատ բան չէի գիտեր, թե ինչպես պիտի ընթանա, ինչպես պիտի զարգացում ապրի, միշտ չէ, որ այս քարոզները հետս կլա, նույնիսկ տարաբանքի մեջ եմ եղած այս քարոզը քրելու ադեմ, որովհետև ես չէի շատ չէի հասկանալ, Աստված ինչ գուզե այսօրվա ուղերձով, այսօրվա խոսքով ասել, մինչև որ վերջը այսօր մոտ 4-ի կողմերը, կրնակ երևակայեք 2-3 ժամ առաջ, որ ես հասկացա ու իմ այդ զարմանքը, իմ հիացմունքը, իմ աղաղակը, նույնիսկ իմ ընտանիքի անդամները ասին, ինչ եղավ, ասի ես հիմա հասկացա, ասի Աստված ուղղակի հիասքանչ է, նույնիսկ տիրոջ մեջ այնքան իմ համար յուրօրինակ ու տարօրինակ էր, որ տիրոջ մեջ նշանալ խնդրեցի, ես ընդհանրապես այդպիսի բան չեմ ներել, ասի Տեր, հաստ է ինչ-որ բանը ցույց տուր, որ այսօրվա խոսքը, ինչ-որ ադի դրերես իմ սրտի մեջ, դու ես դրած, դու չես դրած իմ սրտի մեջ, ու սկսավ ինչ-որ բաներ անել, ու երբ որ եկա հոսալ գեցա, լման ալավելի հաստատվեցա, որ ասի Տեր, պարզապես փառահեղ է քո ուրածներդ, իրապես, ես կսիրեմ ասանք բաներ, մարտահրավերներ, որ այսօր մեջով անցնեմ, Ես չեմ վերցնել, գիտեք ինչ-որ բամս եմ, լավ, շատ հետաքրքիր նյութ է, երթամ ասոր մասին խոսիմ, կամ երազմը տեսնիմ, կամ ոս պատմեմ, չէ, ես այս բնավորություն ունիմ, ընդհանրապես աստու ծառաները խոսքի, այսպիսի բնավորություն պետք է ունենան, Տեր ինչ գուզես ասել քո ժողովրդիդ, ստանան ու կամ փոխանցեն, ամեն, ու մենք այս սնունդ առնենք, բոլորս, ու մինակ ես չեմ,
Դուքալ սնունդ շինողներ եք, բոլորը շատ լավ գիտեք։ Ինչպես որ բարձ սնունդի մասին է խոսքը, չէ՞ ախորժակը ինչ կուտա, չէ՞ կամ մարմինը ինչի կարիք ունի։ Ադեներ ինչ որ քեզի քիչը լավ չես սկար, ինչ որ սիրդդ կքաշի ադի կուտես ու կսկաս որ լավ կսկաս։ Գիտեք ինչ էներ, ադ սնունդի կարիքը դուն ունեիր, ադոր համար վատ կսկայր որ քո մարմինը չկար ադի ու հանկարծ ադի կուտաս, կսնես քո մարմինը, կսկսես քեզի լավ սկալ։ Ամեն, ու շատերն են որ վկայած են որ Ճիշտ ժամանակին էր այսօրվա խոսքը։ Ես ճիշտ այս վիճակով կանցնեի։ Ճիշտ այս պարականերու մեջով կանցնեի ես։ Շատ ճիշտ տեղին ու ժամանակին էր ադի։ Անցյալ անգամվա խոսքը ու հետո Ամերիկայի Միացյալ Նահանգների այս ընդունելը, ու ասանք, ընդունեցին ու մենք գեցանք։ Թե ինչ պիտի հետո լա, չենք գիտեր։ Ով գիտի հետո ինչ պիտի լա։ Ձեզ մեկը կա, որ հստակ գիտի հետո ինչ պիտի լա։ Հա, ասավ, հետո տեսակ ասավ ասավ կփոփակենք որ տեսնես կսե թե չէ ասավ հետո անցյալ անգամվա խոսքի ի՞նչն էր որու վրա ենք մենք մեր հույսը դրած ինչ որ մեգումը վրա դրած ենք որ պիտի ես է կամ չես է իր սելով ու չսելով է յուրադուկ խոսք կա այսօրվա խոսքի մեջ որ այդ հարցինալ կանդրադառնանք կրնալալ ու տեսնենք հետո ի՞նչ Մենք ծայրահեղությամը մեջ են պետք դուրս գանք։ Մենք պետք դուրս գանք ծայրահեղությամը մեջ են։ Մարդը միշտ ունակ է, ընդունակ է, որ մտնի ծայրահեղության մեջ։ Ես հավասարակշիր ապրիր։ Կամ այս ծայրահեղության մեջն է, կամ մյուս ծայրահեղության մեջն է։ Այսօրվա խոսքը գբերի հավասարակշռություն։ Այն մարդոց մոտ, ովքեր որ շատ հարցումներ գնեն։ Իրենք հարցումներ գնեն, շատ հարցում ունին։ Ոնակ Պամ մը գարցնեն։ Գտեսնի մեկումը պամ մը գարցնեն։ Այսօրվա քարոզի վերնակիրը ասպես է։ Մի հարցուր ինձի, հարցուր աստուծո։ Ինձի մի հարցուր, աստուծո հարցուր, բայց ոչ թե նկատի ունիմ ինձի մի հարցուր, այլ մարդուն։ Ասի երբ որ հիմա ես կսեմ, ինձի կսեմ, դուն հասկցիր, որ դունալ կրնաս ինչ որ մեկումը նույն բան ասես, ասես ինձի մի հարցներ։ Աստծո հարցուր։ Սիրելիներ, սկիզբեն շատ կարևոր հանգամանք մնե, որ եկեք միասին բոլորս ենք Աստված խոսող Աստված է։ Աստված հարցումներուն պատասխանող Աստված է։ Ամեն։ Ասի ճշմարտությունն է, որ Աստված հարցումներուն կպատասխանե, Աստված բերան ստեղծող Աստվածն է, Աստված կերազե, որ հետդ խոսի։ Իսկ եթե Աստված կերազե, որ հետդ խոսի, դու միշտ կուզես, որ մարդուն հարցնես այն հարցումները, որ պիտի հարցնես Աստծո։ Ու դու տակնու վրա իրավիճակի մեջ ես, ու դու միշտ մարդոց մեկը փնտրես, ինչ պիտի խոսի ինքը, ինչ պիտի խոսի լուրը, ինչ պիտի խոսի տելևիզիոնը, ինչ պիտի խոսի ասինչ նախակա, այնինչ նախակա, թե ինչ պիտի ասե։ Տեսնես մեր ազգի որևէ ներկայացուցիչ, ասի չէ կանդրադառնամ ու ատկանով կսահմանապակվեմ, մեր ազգի որևէ ներկայացուցիչ կսեմ, որ 12 միլիոն հայ կա, թողլա, 12, ես կգարձեմ ավելին կա, օրը մեկը փաստեց, շատ հզոր ծառայողը փաստեց, որ իրավ շատ են, ավելի քան 10 միլիոնը։ Սիրելիներ, մեկը կա, որ գլուխը բարձրացնի դեպի վեր, ու ասոս է, Տեր Աստված, դու ինչ կանվանես 1915-ին տեղի ունեցածը։ Մեկը դու բարով անվանե, ու ինչ որ գուզես, ադոր հետ կապված արե, մեկը կա։ Ցավալին գիտեք որն է, որ գլուխն իմ բարձացուցեր են, այո, բայց ուրիշ ձևով հարցում տվեր են, ուր է իր։ Ուր է իր։ Աս հարցումի մենք պատասխաններ ենք։ Գիտեք ինչպես նորեն հարցումով։ Դուք ուր էիք։ Որ ես ձեզի կփնտրեի։ Ազգի առաջնորդներ։ Ուր էիք, ինչ կնեիք։ Սիրելիներ, գիտեք ուր էին, հենց հիմա ուր են։ Հենց հիմա մեր հայության վիճակը նույնն է։ Աշխարհաքաղաքական իրավիճակն է տարբեր, բայց նույնն է։ Մենք ծառայողներով իրար հետ խոսել ենք, որ
Վերջին այս պատերազմի ադեն շատ լավ հասկացանք, այս պատերազմի ադեն շատ լավ հասկացանք, թե մեր հետ ինչ տեղի ունեցավ տարասկզբին։ Նույն վիճակն էր, ամեն մարդ ինքն իրեն գսկա առաջնորդ, ոչ խոնար, հպարտ, ամեն մեկը իր փառքի համար ինչ որ բան մգնե, ու մեկը չկա Աստծո հարցնի, Տեր ինչ գուզես, որ ես ընեմ, որ ինձ իմ ընտանիքից չջարդեն։ Ճիշտ խոսենք, ժողովուրդ ջան, հա, չեմ ասեր, գլխավոր մեղավորն ենք մենք եւ այլն, չեմ ասեր, կան ջարդողներն ա մեղավորներն, բայց եկ մենք մեզի մեղադրենք, որով ինչքան ջարդողներ ու մեղադրեցինք, բան դուրս չելավ, հասկացիք թե չէ, ուրիշներն ա սպասելով, ով պիտի ջարդողներուն պատժեք կամ ինչ որ ասե, որ դուք ասպաներ եք։ Ժողովուրդ, սին եւ դադարք բան։ Աստծո վրա եթե հուսանք ու Աստծո ասենք Տեր Աստված, դու ինչ կսես, 100% գիտեք, քարերը լլան, որ չեն ուզեր խոսիլ, անոնքա պիտի աղաղակեն, լեզուներնա դուրս գինա, ու կմնա դուրս։ Պատկերացուցեք մեկ այդ դեմքի արդարացիությունը, որ լեզու մնացերը դուրս, կարևորը Տերը խոսի, ինչ ունի հայության համար, թե ինձ ինչ, որ մարդը ինչ կսե, թե հայությունը ով է կամ ինչ է, Տերս թող ասե, մնացածը թող պապանցվին։ Թող ամենախելացի լիդերը, ամենախելացի առաջնորդը կենա ասե, Տեր, Աստված երկնքի ու երկրի, դու ինչ կսես, դու ինչ կսես, ինչ եղավ այդ ադեն, եւ ինչ նպատակ ունիս հիմա, ինչ պիտի տեղի ունենա, Աստված կսե, տեսիլքը կուտա, հանցնարարականը կուտա, թե ինչպես հասնել այն ամենին, ինչի մասին, որ բոլորս կերազենք։ Լավ չէ՞ լավ։ Պատկերացրեք Աստված խոսի, ասի ես այս բանը պիտի ունեմ, ու վերջ, ամբողջ ազգը այդ թեմայով ցանե։ Ամբողջ ազգը լսի հոգևոր առաջնորդներուն, թե հոգևոր առաջնորդուն անցյալ անգամ խոսեցանք, որ Աստված ինչ որ կնա իր մարգարեներուն անպայման կհայտնի, չէ՞։ Պատկերացրեք, որ բոլորը հոգևոր առաջնորդները Աստուծմե կստանան ինչ պիտի տեղի ունենա, համակորձակցելով, որ նա կրնան Մարկարյան, Մարկարյանան մեր քաղաքական առաջնորդներն ալ իրենց վայել համարեն եկեղեցիներ գալու նստելու, տեսիլ կստանալու Աստուծմե ու անելու այն ինչ որ Աստված ասերը, դե մեկ հատ պատկերացրեք մեր ազգի վիճակ ինչ պիտի լինի, մեկ հատ հլը քննենք, պատկերացուցեք, Դավիթ թագավորի նման սիրտ ունեցող առաջնորդ մը պիտի լավ, որ երթան Նաթանի մոտ, ասե, Նաթան ինչ կսես, Նաթանալ հանդիման է, ասե, նայիր, հա։ Թագավոր, որ կհավատա Մարգարեության եւ կերթա Մարգարեի քով հանդիմանվելու, երեսը կկախե, գուկա ծոմ եւ աղոտ կնե, որ իր ազգը ինչ որ բանի մեջին դուրս գա, այդպիսի ազգը կորտնվի հավիտյանս հավիտենից։ Ու ոչ մեկ ազգը իրեն հաղթել, որևէ մեկը, թող չգորոզանա, որևէ գողյատ։ Ասե մեր ազգի ապական, որ Աստուծո ձայնը լսենք, ուսենք, այո, ահա մենք, ու ինչ որ ասես գնենք, չկա ազգի ավելի լավ բան, սիրելի ժողովուրդ, բայց չեն անդրադառնար, ամեն մեկը իր գործով ինձի ինչ, ես իմ սուրջս գիտեմ, ես իմ չեմ գիտեր ինչս գիտեմ, ուրիշ բան չեմ գիտեր, թող ինքը երթա մտածե, ժողովուրդ, բոլորս հանցավոր ենք, բոլորս, որով մենք ազգի ներկայացուցիչ ենք, ամեն մեկը սաղոտ պիտի բարձրացնենք առ Աստված, մեր ժողովրդի համար, իմ համար, իմ ընտանիքի համար, ինչ ունիս Տեր, խոսիր, կերտան ուրիշներուն գարցնենք, ինչ կարծիք եք, ինչ կարծիք, քեզի ինչ, թող Աստված կարծիք հայտնե, մնացած բոլորը կպապանցվին, Աստված թող փաստե, որ եղեր է, Աստված փաստեր է ալ, բայց Աստծո լսող կա, մի գուկի կխոսի ամբողջ աշխարհով, ամբողջ հայությունով կանցնին կդմը, ապրիս տուն, մյուսը կխոսի չէ տուն ապրիս, մյուսը կխոսի չէ տուն ապրիս, հեղավ, բա մենք ուր ենք, ով Աստվածամետ ազգ, ամեն, ասի տիրոջ սրդեն բխող ուղերձ է այսօր, ինձի ինչու չեն արցներ, ինձի ինչու չեն արցներ կերթան մարդուն գարցնեն, ինձի արցուցեք, ով ժողովուրդ, եւ ոչ թե մարդուն, ասե այսօրվա խոսքը,
İnzi timek ov jogovurtes voch te martun inch knets ezi martı antsal ankanva yuratuk sharnakutyun uisi masin khosetsank ch aisor yuratuk sharnakutyun es katsi aisor agotkyaten voru vra ek tser huisa trats voru guzek vor tser kyanki mech khosi martı Markarenerin şadere gukayin lav lav paner ge markaryan ayn Surp Kirki mech. Mek markare gukar lman hakarak gser, asunk inch vor gsen sute. Mek hoki. Haruravorner gsen thakavor herashk pidila, asank pidila, tesnes inch pidila. Mek pamna irakanutyun cher tarnar. Astvaz gser naik asank pidila, bulur gerutyan pidi kshvik. Yete ye asank chnek. Voru tsernetu er havatal. Voru şahavet er havatal. Sut markaren er un. Lav paner gkhoser. Myusik ser yete asak chnek, vizernit, glukhnit ser user vra chi mnar. Voru gavadayn. Sut markareutyan. Heto al gse tsezi lav shurterov, lav shoyo khoskerov karozishner guzek vor lsek u zer akanch shoyvi. Ականջին հաճելի իմ մասին ծեր մեջ եղերը մարդիկ որ սերեն առաջին անգամ եկանք տեսանք ասի ինչ խիստ էր աս քարոզիչը ասինք այլևս մի չի կան կոստեղը որով շատ խիստ է ժորժ ջան ես կսեմ աստված ջան ինչ գուզես ես կնեմ խիստ եմ խստություն գնեմ գսես ժպտացուր ժպտացնեմ ամեն որովհետև ինչ ալնեմ բոլորին պիտի չկոհացնեմ հաճելի պիտի չլամ անպայման մեկը գլա որ գսե տեսար օրինակ ասենք ադեներ գխնտանք չէ դու գիտեք որ ասենք դառնացած ասենք բուրչամուդյան հոգսերով գուկակ երկու հատ կատակ կնեմ սիրդդ կբանաս երկու հատ շատ լուրջ խոսք կտնեմ կյանքդ կփոխվի կերտաս մարդը կատակներ չի կարելի եկեղեցի մեջ ուր գրված է մենք չենք ծաղրեր մենք ծաղրու ցանակ չենք գներ Մենք շատ լուրջ խոսք կխոսենք, երկու գադակալ գնենք, դունասանք կլաս, ավելի թյուրին կլո, բայց որ ասանք մնաս միշտ։ Երկու ես քեզի խոսիմ, դունալ ընդունե։ Քիչ մասանք գդղ կնեմ, ասանք կլաս, խոսքը կտնեմ, կերտաս կսես, ինչ լավ էր։ Հասկացար գախնիկս բացի։ Մասնավոր չեմ ունե, ժողովուրդ։ Ստրատեգի չէ, դունը չեմ նստած, այ հիմա գադակ դինեմ, չկա իմ ամբողջ նուշ նշումներով մեջ գրված չէ, գադակ կնես, իրենքալ կխնդան։ Չկադանք պանոս գրված ու երբեք չի եղած բայց գիլ է վերջերս սա կիցած քալել օրինակ գիշեք որ լավ խնդացինք չէ վերջերս օրիորդը Դավիթիս օրիորդը գսեն նավը քալեց ծովի վրա ես գիտեի ընդհանրապես մարդիկ քալեն գետնի վրա ու Հիսուսը քալեց ծովի վրա բայց որ նավը քալեց ադի չէի լսած որ շարունակես շատ կշարունակվի պատահական գելլի ասանք պանոս կիցակ հալելույա Ուրեմն ասեմ ցեզի ինչպես եղավ որ ես սկսա Աստծո ցայնը լսել որ հիմա չէ որ այսօրվա քարոզը ինչ է մի հարցնեք մարդոց հարցուսեք ինձի Աստված գսե մի հարցուսեք մարդոց հարցուսեք ասյալ բալանսի համար է հավասարակշռության համար է անանք չէ որ պիտի չհարցնես ընդհանրապես օրը մեկ ինձի սավ ասի ինչպես ես սավ եթե դու լավ հոգևոր ես պիտի գիտնաս ես ինչպես եմ ինչու ձի հարցնես որ Աստված իմ Դու ինչ կարծիքի ես նույնիսկ ասենք աստվածաբանական վիճաբանությունն ալ եղավ ասավ դու պետք է քաչ գիտնաս ես ինչ կմտածեմ հիմա եթե դու աստծո մարդ ես աստծայրեղության կնա ասի ուրմեն էլ իրար հետ ընդհանրապես խոսինք ընդհանրապես ահա մածունը որ դու հիմա մտքիդ մեջ ուզեց իր հարուտ ջան սիրելիս ասի ինչ կապուչինոն քեզի գիտար մտքիդ մեջ ուզեց իր ես տվեցի էլ չխոսինք ասինքա Մենք աստծո մարդիկ ենք, չէ՞, դի գիտնանք ով ինչ գուզե։ Քանի մոգի վախցան գրնալալ սկացի ինչ գուզեն հիմա։ Սխալ բաներ մի ուզեք։ Հետաքրքիր բան իմ հետ տեղի ունեցա, որ ես աճեցա։ Որ նոր ես, ընդհանրապես աստծո նոր կճանչնաս, նոր կապաշխարես, նոր կմտնես աստծո մեջ, շատ հարցումներ կունենաս։ Մանավանդ իրավիճակային, հիմա ինչ պիտի ունեմ ես, ասանք բան եղավ։ Ընկերներուս հետ աս պրոբլեմ ունեցա, աս ինչ մարդու հետ աս անհաշտություն ունեցա, գացի նորեն իմ շատ սիրելի ավակի քով, պատասխանատուիս քով,
Ընկերներուս հետ շատ լուրջ պրոբլեմ ունեցած էի։ Գացի ու հարցում էի. Սա ինչ բիդինեմ։ Ինքը գիտեք ինչ ասավ։ Շատ բարեհամբույր ձևով ասավ. Չեմ գիտեր։ Սով քնա աստու արծուր։ Սի պետք է լսեմ, որ կարենամ իրեն հարցնեմ ու պատասխանեմ, հետ չասանք բան չեղած։ Հաճիս խոսիր, ասա ինչ ենեմ, պրոբլեմներում մեջ եմ։ Սավ չէ, ինձ չի հետաքրքրել, քնա, լսե, ես ուրտեղ եմ գիտեմ։ Դու այդպես պետք է գիտնաս։ Ասի ինձի մղեց, որ ես երթամ աստու հարցնեմ։ Ստիպված գացի աստու հարցնելու, ժողովուրդ, ստիպված։ Սի աստված ջան, աս իրավիճակի համար ինչ ենեմ։ Ժողովուրդ, առաջին անգամ աստված հարցումից պատասխանեց։ Սավ բաց 1100 չեմ գիտեր, որ ինչ էջներ աստվածաշունչի մեջ։ Հոն քեզի գսեմ, թե դու ինչ պիտի ես։ Արակ, արակ, գացի բացի 1100 իր մորցեր են պարզապես որ էջներ, ու ճիշտ այդ իրավիճակի հետ կապված, ընկերներուս հետ կապված խոսքերը իրար հետևի շարված։ Ոչ եմ պարեր, ամեն ինչ գիծա ինչ պիտի ես։ Էջով տերը, դու գիտես քանի էջ է։ Պարտադիր չէ ընկերության մասին պամկրված լա ամեն էջի մեջ։ Այդ հրաշքով ես աստծո հարցում էի, ինք ինձ պատասխանեց ու ես գացի և սորվեցա աստծո լսել։ Եթե ես միշտ հենվեի մարդու վրա, ուսեի մարդ, ինչ խորհուրդ կուտաս ինձի, վատ բան չէ խորհուրդներ տալը, վատ բան չէ հարցումներ անելը, բայց ես կսեմ բալանսի համար, հավասարակշռության համար, մենք կխորհրդակցենք, ինչպես որ քիչ առաջ ասի, կխորհրդակցենք, դու ինչ կարծիք ես, ասի ենենք, չնենք, ասպեսի բաներ կսենք, բայց մենք աստծո կհարցնենք միշտ, միշտ, ինքը խոսող աստված է, ինքը իր փապակը, ասի աստծո երազանքն է ժողովուրդ, ասի աստծո երազանքի կոչն է այսօր, որ մի հարցնեք մարդոց, ինձի հարցուցեք, չսեր միշտ մի հարցուցեք, ընդհանրապես այդ բնավորություն ունեցեք, հարցուցեք Տեր, ինչ ունեմ։ Տերն ալ կպատասխանե անանք, որ դու ապշած կմնաս ու հիացած։ Ամեն։ Աստծո երազանքն է, հավատացեք։ Փառք Հիսուսին։ Ու ասի է, որ գուկա, ինչու չեք հաղորդակցիր Աստծո հետ։ Եթեք դու գուզեք, ով ընդհանրապես կսիրե հաղորդակցիլ, երթալ, մարդոց հետ խոսիլ, նստիլ, սուրճ խմել, փամ մնել, չէ՞, ինչ որ բոլորս կսիրենք, չէ՞, այդ հաղորդակցությունը, ընկերությունը, Աստված ալ գուզե։ Մենք գուզենք, օրինակ ծնողները գուզեն, որ իրենց երեխաներով այդ հաղորդակցությունը, անուշ հաղորդակցությունը ունենան։ Չեն ուզեր, որ լուրը լա ամեն ինչ, ասանք չխոսին, չհարցնեն իրար, ասանք նստած լան։ Չէ, այդպես չէ, այդ հաղորդակցությունը պետք է լա, Աստված է մեր հայրն է, գուզե, որ այդպեսի բան ունենք մենք, հարցնենք իրեն, կարծիք հարցնենք նույնիսկ, Տեր, ինչ կարծիք ես, եթե ես ելեմ ասպանանեմ, վստահ եղիր, Տերը կպատասխանե, 100%, անան կպատասխանե, հիացած կմնաս, համնա բերանդ կմնա ու կսկսես շատ հարցումներ իրեն անել։ Ամեն։ Ամեն։ Ինչու մարդիկ այս ծայրահեղության մեջ են, որ չեն դիմեր Աստծո։ Ինչու այս ծայրահեղության մեջ են, արաբերեն թատարրով։ Ինչու։ Առաջինը անավադություն, չեն ավադար, որ Աստված իրենց հետ կխոսի։ Չեն ավադար։ Երկրորդը թերահավատություն, հավատքն ինքը կար է, չեն հավատար նորմալ ձևով, որ Աստված իրենց հետ կխոսի։ Երրորդն է, գիտեք ինչն է, հեշտասիրություն, դյուրինը սիրելը։ Հարցնեմ, դու պատասխանես, երթամ, մտնեմ սենյակս, աղոթեմ, կես ժամ հարցնեմ, լուր մնա, հաջորդ կես ժամվա մեջ խոսի, լավ չլսեմ, մյուս հաջորդ կես ժամվա մեջ խոսի, նոր լսեմ, ինչ կա ժամ ու կես չարչարվելույա, Հարուն ջան, ինչպես կլաս բանը, մեկ հատ կսես, հա, ահա, եղավ, խելացի մարդ է, աս երեք կետով է, որ մենք աստծո չենք դիմեր, մեր հարցումները չենք հարցներ աստծո, արակ, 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 կյանքը կքալե, չէ, նա դուրնամար կերտաս կարցնես, շուտ ասե, ժամանակ չունեմ, եկեք բանանք, ելից 20-19 են 20 համարը, ելից 20. Եվ ասեմ ձեզ, հեշտասիրությունը դյուրինը սիրել է, այսինքն։ Հեշտասիրությունը ժամանակի ամենամեծ հիվանդությունները մեկն է։ Հենց այս ժամանակի մանավանդ, մանավանդած զարգացման ընթացքին։ Մենք այլևս չենք ուզեր Աստծո խոսքն նույնիսկ բանանք։ Ինչ կա
Kirke hin min tucht mucht banal. Մեկա դեպլիկեյշն գիջեցնենք, արդեն շուտով պետք է սկսես խոսիլ. Open my Bible, ասանք սկսենք հետո խոսիլ. First Corinthians, հիմա ալատեր Google-ը հայ չէ, շուտով հայա գտարնա, կսկսի հայերենա խոսիլ, չնայած կխոսի, ասանք խոսի դեր Google-ը, շուտով կսկսի նորմալ ալ խոսիլ. Յավրիկս, առաջի կորընթացի 10-ի 21-ը կպանաս. Ay merci Yavrik, ինքնա ոնդեղ է welcome, hello. Հիմա լաթեր անգլերեն մի խոսի, չէ, Google-ը։ Մենք աս դյուրինը կսիրենք հիմա, մանավանդ հիմա, չկ չկը, touch-ը, ասի, touch, ասանք կսիրենք, թե ինչի ասի, ինչպես բանանք, հոբը որ գրկեն հետո գուկա, ով գիտե հիմա հոբը որ գրկեն գուկա, մենք ընգը բանաս, ասանք գնայիս դիմացատ, ա հոբը հոն է, բիտի գիտնաս ուր է, հասկնալի է, չէ, Ադեներ Սուրբ Հոգին ոստեղ են կամեցցնեք, սա ով Աստվածաշունչ ունի, հիմա այսօր չէ, այսօր չեմ արծներ։ Բացի Կիելից 20:19-20 համարները։ Ասի ես ազատ եմ Հիսուսի աննով հեշտասիրություն եմ։ Քյուրինը սիրել, այսինքն պատրաստ է լաս քիչ մտժվարինալ։ Ամեն։ Տեսեք ինչ հիվանդությունով կտարապեր Աստծո ժողովուրդը դեռ այն ժամանակ։ Եվս ին Մովսեսին, ժողովուրդը, «Տուն խոսե մեզի հետ ու մտի գնենք»։ Տուն խոսե մեզի հետ ու մտի գնենք։ Բայց Աստված թող չխոսի մեզի հետ։ Որպեսի չմեռնենք։ Զարմանալի չէ։ Երևակայ Աստված ստեղծերը մարդը որ մերցնե։ Խոսելու համար։ Դուն խոսե, իգուր մեզիս է, մի կատ աղոտ է, իգուր ինձիս է։ Կանի ոգի ասանք պանսեր են, աղոտ է խոսք մար ինձի համար, կու անդենաները տլավ կպրնեն։ 4G պլաս է կուգտ, ադեներ 5G ագզարն է, իմ ստեր երկու G է, ընդանապես G է իմ ես, պամնա չելա։ Իմ ռադարներ լավ չին բռնել։ Դու գնա խոսի։ Եկուր ինձ ես ես ագնեմ։ Պատրաստ եմ, հա։ Գստայեմ քեզ։ Գիտեմ որ դու Աստծո մարդ ես։ Գնա մեկ հատ Աստծո մի խոսք առ, եկուր ճակատի զար։ Նույն բանն է։ Հիմա կփաստեմ, նույնիսկ մեռնելնալ։ Կփաստեմ որ հիմա նույնն է։ Մերցնել այսօր քսե, հանկարծ չլսենք մեռնինք։ Հիմա կփաստեմ ասալ։ Եվ Մովսեսը ասավ ժողովրդին. Մի վախնակ, վասնզի Աստված ձեզ փորձելու եկավ, այնպես որ անոր վախը ձեր առջևը լա, որպեսի չմեղանչեք, յանի մի մեղ գործեք, ամեն ինչ լավ կլա։ Մովսեսը ասավ ժողովրդին. Մի վախնակ, վասնզի Աստված ձեզ փորձելու եկավ, այնպես որ անոր վախը, երկյուղը ձեր առջևը լա, որպեսի չմեղանչեք, միայն մեղք մի գործեք, բայց մնացածը օքեյ, կրնակ երթակ Աստուծո ցայնը լսեք։ Բայց մարդիկ գիտեք ինչու չեն ուզեր, որ Աստուծո ցայնը լսեն, ասեմ։ Գրնալալ Աստված անանք բան մսե, որ մեռնի լդկա։ Գրնա բան խոսի, սա ասի ինչ բանը հանգարտ չենես։ Ես գիտեի։ Ես գիտեի, որ Աստված ասանք բան պիտի սե, հատոր համար Աստված խոսի ադենել, մենք ջաշ համով է այսօր լավ։ Եղերը հետը դե չեղած, իմ հետս եղերը, Աստված կխոսի, ես կպախիմ։ Չէ, ադի միտ կեկավ ինձի պարձապես, Աստված չէ։ Դժվարիտ կուկ, այսինքը մերնել է տեկավ արդեն, կուկյանքի դիմ աստա ասեր, հանկարծ Աստված կսե, ասի պիտի չնես կամ պիտի ենես, ոյ Աստված շան, ես տամ հովվին խոսեցնեմ, բալքի ինքը լավ բամը խոսի, այն կասուս այն է լավ կլսե, ու կասիսակ սեմ չեմ գիտեր, ադի կու գյանք տե, դու պտի որոշում կայացնես, կան կլա չէ,
Թյուրասեր ժողովուրդ։ Մի վախիկ։ Վասնզի Աստված ձեզի փորձելու է գավ։ Իր երկյուղը ձեր մեջ պիտի մնա միշտ, ոչ մեղք չգործեք։ Միայն ասես է, ոչ թե ձեզի պատրաստ ենք մերցնելու։ Իր անունն է կյանք։ Հետո մենք գիտենք Հիսուսի բերանով ասված, որ ես եկա, որ կյանք ունենաք եւ ալ ավելին։ Ատի գողն էր, որ եկա, որ ձեր կյանքը խլե, կորցնցնե, սպանե, բայց ես եկա, որ կյանք ունենաք, սիրելի ժողովուրդ։ Դուք իմն եք, ես ձեզի համար մահացա։ Ես ձեզի համար մարդ եղա նույնիսկ, Աստվածը լալով մարդ եղա, որ կարենա մահանալ ձեր համար։ Ես ձեր վատը չեմ ուզեր։ Գլսեք թե չէ։ Հիմա եկեք Բեն օրինաց 18:9-16 համարները կարդանք։ Շարունակությունն է գսես թե։ Անի ելից ներասի Բեն օրինաց 18:9-16։ Բեն օրինաց, երկրորդ օրինաց 18:9-16 համարներ։ Տեսեք։ Երբ քո Տեր Աստծուդ քեզի տրված երկիրը մտնես այն ազգերուն, գարշելի գործերուն պես ընել մի սորվիր։ Աստված խոսի, որ երբ որ ուրիշ տեղ մտնես, այդ ազգերուն պես գարշելի գործեր մի գործեր։ Ձեր մեջ թող չգտնվի այնպիսի մարդ, մը 10-րդ խոսքն է, որ կգարթամ։ 18:10-ը։ Ձեր մեջ թող չգտնվի այնպիսի մարդ, մը որ իր դղան կամ աղջիկը կրակե անցնե։ Ասի իմի չայլոց, որ մեր հայ ազգը այսպեսին եղել է։ Կրակի վրայով անցուցերը։ Ով գիտե աս դոնը, որ մինչև հիմա պահվեր է։ Աստված ինչ կսե։ Գերտանք մարդոց գարցնենք, ընենք թե չէ անպայման։ Աստված ինչ կսե։ Աստված կսե չլա, որ եթե հանկարծ երթաս ուրիշ ազգերու պես պղծություն ունես քո տղան կամ հարսը կրակի վրայով անցնես։ Կամ բախտ նայի, կամ գուշակություն, կամ հմայություն, կամ դյութություն ունե։ Տեսեք, բախտակուշակություն, հմայություն, մոմ թափել, չեմ գիտեր ինչ, դուք գիտեք, արևելքի ժողովուրդ եք։ Գնալ դուրսը շատ չեն գիտեր, բայց մենք արևելքի ժողովուրդ ենք, շատ լավ գիտենք։ Շեխիկով երթալ, չեմ գիտեր, սուրճի գավաթը բդծնել, տեսնել ինչ կլասան գնես, տեսնես բախտդ կբացվի թե չի բացվի։ Ինչերս էս կա, չէ՞։ Գսե չլա, որ անոնց մեզ սորվիք։ Նաև գախարդ 11-րդ խոսքն է, կամ վհուկ, կամ նշանակի հետ, ինչ-որ նշաններով, բանով, ասանք այս տարի չեմ գիտեր, առնետի տարի է, այս տարի ասանք բան մի ելավ, քու աստղը չեմ գիտեր ինչ եղավ, ասի եղավ, ան եղավ, ու ցեզի բան մս է, դղաստուն, բան մը պտի ելաս, աղջիկստուն, հադանգադուն է մնացիր, գսեն չէ, ասի ինչ օրը, ասի ինչ ամսատվին դու մտի մերնիս, դու նա գոհացած դրամնա, գուտաս կելես, նշանակետ, կամ մերելա հմա, աս բարի վրա կուզեմ ուշադրություն դարձնեք, արևելահայերեն մեջ գրված է մերել հարցուկ, մերելներուն կհարցնեին նույնիսկ, ասես ինչու մերելները կպատասխանեն, իհարկե ոչ, բա ով կպատասխաներ, դևերը, դևերը կսկսեին պատասխանել, այնպիսի պատասխաներ, խոսեին դևերու հետ մարդիկ, աչկովս տեսերեմ, ականջներովս ա լսերեմ, թե ինչպես մարդիկ իբր հոգի կգանչեն, ու կխոսին, ասի ինչ բանը ինչ պիտի լա, ու ինքը գսե, աչկովս տեսերեմ ժողովուրդ, շատ չեմ ուզեր խորունք երթալաս թեմայով, բայց մերելներուն կհարցնեին, ու Աստված սկսե հանկարծ մերել հարցուկություն չնես, մերել հմայություն չնես, մերելի հետ կապված ինչ-որ բան չնես, թող հանկարծ չգտնվի ձեր մեջ, Վասնզի, ով որ այս բաներն է տիրոջ արչև գարշելի գլա, ու այս գարշելի բաներուն համար քո Տեր Աստվածը քո արչև հետ կհալածես զանոնք, քո Տեր Աստուդ արչև կատարյալ եղիր, Վասնզի, այն ազգերը, որոնք դու պիտի տիրես, գուշակներուն ու բախտնայողներուն մտի կնեն, բայց քո Տեր Աստվածը քեզի այսպես անել չար դոներ, դու միայն քո Տեր Աստուդ մտիկ պիտի ենես, իսկ ոչ թե անոնց, ու քո Տեր Աստվածը քո եղբայրներուդ մեջ են, կամ քու մեջ հետ, ինձիպես մարգարեմը պիտի հանե քեզի, անոր մտի գրեք, ինչպես Քորեբ լեռը, 16-րդ խոսքը կգարտամ, ժողովին օրը քու Տեր Աստուծո մեջ խնդրեցիր ասելով, իմ Տեր Աստուծո ցայնը անգամ մնալ չլսեմ, ու այս մեծ կրակը անգամ մնալ չտեսնեմ, որպեսզի չմեռնեմ, տեսակ, կարծես շարունակությունն է, չէ Աստված ջան, մի խոսիր կրակներու միջով, մի խոսիր ասոր միջով, մի խոսիր, գվախնանք, կմեռնինք, ասանք կլանք, անակ կլանք, բայց Աստված բարի է,
Գուզեմ որ այս հրճագումին ասես ամեն ժամանակ Աստված բարի է։ Ամեն ժամանակ Մովսեսի ադեն, Ադամի ադեն, Քրիստոսի ադեն, մինչև հիմա եւ հավիտյան բարի է մեր Աստված։ Ամեն, հալելույա։ Ուրեմն հոս, քանի կտեսանք ընդհանուր առմամբ բախտակուշակություն, հմայություն, մեռել հարցություն, մարդախեղտություն ալգա։ Որն է մարդախեղտությունը։ Դու անպայման մարդում պիտի խեղտես, ինչպես որ Մովսեսին գխեղտեին։ Քնա ասինչ բանը, արի եկուր մեզիս է, քնա աղոթե եկուր մեզիս է, խոսք ստացիր մեկ հատ իմ համար, օրինակ։ Արդի ժամանակակից բաներուն գսեմ։ Ասի մարդ խեղտելն է։ Սիրելներ, մենք Աստվածաշունչ են, կսորվենք որ Հակոբի պես, երբ որ Աստծո հետ գուզենք խոսիլ, Աստծո պիտի բռնենք, ասենք Տեր Աստված, ինձի մինչև չորտնես քեզի չեմ ծկեր։ Կոպի տեսած Աստծո պիտի խեղտես, ոչ թե մարդու։ Որով չես կնա Աստծո խեղտես։ Աստծո բռնես, փաթու գնես, ես Տեր, մինչև չորտես իմ սենյակի մեջ, սենյակես դուրս չեմ ելնել։ Ծոմ ու աղոթ բռնես, ես Տեր, պիտի խոսիս իմ հետ։ Հարգանքով։ Հարգանքով եւ ոչ թե ասանք վրայն քաս։ Ոչ, հարգանքով, քաղցությունով Տեր, գուզեմ քեզի լսեմ։ Այսքան մարդ խոսեցավ իմ հետս, գուզեմ քեզի լսեմ։ Տեր խոսիր։ Այսինչ մարդ, այսինչ քարոզի ճսավ, որ ինձի հարցում արե եւ ոչ թե մարդոց։ Ինձի հարցուր եւ ոչ թե մարդոց։ Աստված գերազե որ դու իրեն հարցնես ու պատասխանը ստանաս իր մե։ Գուզեմ ամեն մը լսեմ։ Ամեն։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Աստված այս խոսքերով կսե՝ մի խոսեք, մի փորձեք գուշակել իմ ցայնը տարբեր ցայներու մեջ։ Գուշակությունով մի ես փաղեք, ադեններ մենք ոչ թե գերտան գուշակիկով, այլ կփորձենք գուշակենք, թերևս Աստված Աստծով խոսեցավ, թերևս ասան գրավ, թերևս անանք, ասի հստակություն։ Ասի Աստված հստակ խոսիլ գիտե։ Հստակախոսությունը Աստծո խոսքն է, ժողովուրդ, Աստծո մեջ հստակ խոսող չկա, մեկ անգամ կսե, երկու անգամ կլսես։ Կփորձենք գուշակենք, թերևս ասի Աստծո մեր, կսկսենք հոգևոր կախարդ դառնալ։ Գրնանալը սկսենք արդեն ինչ-որ բաներ անել, որ Տեր Աստված, արերեմա, գիտեք չեմ մրացի ես։ Օր Աստծո մեջ ուզեի խոսք ստանայի, շատ դժվար էր։ Ու եթե կարալ, դժվարից պիտի կար, ադոր համար զինվոր էի, 2006 թիվն էր։ Գրիչս հանեցի, դրեցի սեղանին, Տեր Աստված, եթե արդու ելեմ ու գրիչս չկա, ուրեմն դու նասի ես էլ գուզես։ Եթե գա, Գեդեոնեն եմ սորված։ Եթե գա, ուրեմն շատ լավ է։ Է գրիչն էլ լավն էր, ելա տեսա չկար։ Գողցան տարան։ Հաջորդ օր ուրիշ ձևով փորձեցի, նորեն Գեդեոնական աս ձևերով փորձեցի։ Տեսա որ 8 հատ պատասխան ստացա, 8-ն էլ հակասական։ Ասի չէ, չեղավ։ Ասի 100 շրջան սեղանի շուրջ պետք է պատդիմ եւ հոգեով աղոթ կնեմ, տուն 100 շուրջին կպատասխանեմ։ Ասանք բդդեի, ասանք բդդեի ու կա մեկ։ Ասանք բդդեի երգո, որ երգար աղոթեի, գիտար 100 շուրջ պատդերեմ։ Գուկայ արդեն միայն քրդինքիս կաթիլներու ցայները գլսեի, ոչ մի ցայն չկա։ Ոնդեղեն ինչ կասկնա, Աստված գսե, նայր, ես բերան ստեղծողն եմ։ Խոսիր հետս, ես գուսեմ պատասխանեմ, ասանք անանք մի մոտեցիր։ Աստված շատ զորավոր Աստված է, բայց նաև բարձ է, մենք ենք բարտացնողը, մենք գուզենք բարտացնենք, բան մնեմ, բան մլա, ինքս է, կամ ասեմ, եթե աս դուրը բացվավ, շատ կան, չէ, հավատացյալներ մեջ, դուրը բացավ, վստա Աստված բացավ, ադոր համար Աստված խոսք տվավ, մեզի ու ես ալ եկա ուստեղ քարոզեցի, ժողովուրդ, սատանան ալ դուր կբանա։ Ու շատերը զարմացան, յա, ի, ամեն դուր չէ, որ կբացվի, որ մեր Աստուծո մեջ, հա, անշուշտ, Աստված դուր բացավ, ինչ գիտես Աստված բացավ, մատնահետքերս դու կերես։ Աստված ինչ դուր որ բանա, աստեղը գրված է դուր մասին։ Հստակ կգիտնաս։ Ամեն։ Հիմա տարօրինակ գաղտնիքի մասին պիտի խոսեմ։ Այդ գաղտնիքը ասե որ մենք վախ ունենք Աստծո մեջ բացասական իմաստով, որ ինքը մեր լավը չուզեր,
ինքը գուզեի իր լավը։ Բայց այսպեսի բան ասեմ չկա, գոյություն չունի։ Նույնիսկ եթե դժվարիդ կա իր պատասխանը, այո կսպասես ոչ գլա, ոչ կսպասես այո գլա, կուր օրեն, ասե կուր օրեն։ Ու խուլ ձևով պետք է երտասանես։ Աստված ինչ որ գսե մեզի, գրնալալ մեր դժվարին կա, բայց յետևը կա օրհնություն։ Հրաշք օրինակը Աբրահամն է։ Աստված ծավտար երեխայի Զոհե։ Մենք ասի գրնանք հիմա լան Աստվածին ինչպես կլասանք բան, սատանայի միտք եկավ։ Աստված հզոր բան ուներ պատրաստած Աբրահամի համար։ Ինքը խոստացել էր, որ քեզ ազգեր ու հայր կնեմ։ Երեխա ցան է, ու չցկեցալ նույնիսկ մերցնե։ Ասի այդ գաղտնիկը, մի վախցեք Աստծո մեջ ընելու այն, ինչ որ ինքը քեզի կսե հրե։ Համարցակ ընե Աստծո ասածը։ Ադենե նույնիսկ որ ուշադիր լսեք, նույնիսկ որ քիրես որ Աստված ասանքը սերե, բայց իրականության մեջ Աստված չէ, բայց դու շատ հավատքով գնես ադի, քու այդ սխալը տա օրհնության կվերածե ինքը։ Եթե դու վստահ ես որ Աստված քեզի սերե ադի, բայց իրականության մեջ Աստված չի ասած քեզի, բայց դու կնես, որովհետև հավատացել ես ու դժվար բան է ադի, Աստված քեզի կօրհնի այդ հավատքիդ համար։ Պողոս առաքյալը քեզի օրինակ, Աստված էր ասած հալածի ասոնց, Աստված էր ասած հալածի եկեղեցի մերձուր Ստեփանոսինալ քարկոցելով մերձուցեք։ Չէ, բայց ինչ հրավ Աստված, սա վասոր սիրտին նայր, գիտե թե ինձի համար գնե։ Մեկ սեկնդի մեջ, մեկ ակնթարթի մեջ սիրտը փոխեց Դամասկոսի ճանապարհին, որով հավատքով գներ։ Մի վախեցեք Աստծո մեջ, աս գաղտնիկը ասե, մի վախեցեք Աստծո մեջ լսելու ճշմարտությունը ձեր ականջի մեջ։ Մի վախեցեք, թողս է ինքը, քու համար է, ադենները փորձելու համար է, չես գիտեր, ըսավ բամը, խելքի չպարգավ, էր իր բայց այդ բանը, կսե հալալ է քեզի, աս հալելույաները պետի թափեն վրատ։ Ամեն։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ուրեմն ասենք աղոթքի համար այս կետն էլ շատ կարևոր է։ Մենք կհավատանք բարեխոսության, որ քեզի խնդրեմ, որ ինձի համար աղոթես, իսկ հավատամ ասոր, բայց ասոր ծայրահեղությունն էլ կա։ Վերջերս մեկը ինձի գրեց, անդադար ինձի համար աղոթե։ Ես ասա աղոթքը լսեցի, ասանք եղա, անդադար, ասի գրածը, ինչպես դու հավատաս ասոր։ Հայ, ես Աստծո մարդ եմ, ան դատար ինձ համար աղոթե, իմ ընտանիքի համար աղոթե, ու 10 հատ կետ դրեց, ասոր աներցակիս համար չեմ գիտեր ինչ, սիրելներ, չեմ կրնար, հնարավորություն չունիմ, մի եսեք ինձի, կացեք դու կսեք ձեր տիրոջը, սորվեք վերջի վերջո ձեր Աստծո մոտենալ։ Չեմ ալսեր ընդհանրապես միսեք, ես կհավատամ, գուզեմ բալանսը լա, ճիշտ հասկացեք ինձի, կարելի է իրար համար աղոթել, շատ լավ է, կրնամ ես խոսքը ստանամ քեզի համար կամսեմ, ադորալ դեմ չեմ, ես բալանսի մասին կխոսիմ, հավասարակ կշռության, իմ անտերաները ավելի լավ չէ քան քուգը, ես iPhone X չեմ թուն, Nokia 6, բոլորս Աստծո որդիներ ենք և բոլորիս ականջները լավ է, եթե լավ չէ, ինձի հարցուր, կա ինչպես կլսես, ու ես քեզի կպատմեմ ինչպես կլսեմ, գասկնաս, ավել լավի ես քեզի ասի եսեմ, գաղտնիկը տամ ծուկ բրնելու ձևը սորվեցնեմ, քան թե ծուկիկը, ու միշտ կմնաս տուն ծուկ վերցնող, ես ամիշտ ծուկը բրնեմ կուտամ քեզի, ծուկը բրնեմ տամ քեզի, ճիշտ չէ, աղքատները կմնան աղքատ, եթե դու միայն օգնես իրենց, գլսեք թե չէ, ադեներ գմերժվին, վատ կսկան, մերժվեցանք, ասինք չրին, ժողովուրդ սորվեք ինչպես հարստանալ։ Աստված բոլորիս Աստվածն է, համաձայն եք թե չէ։ Աստված եթե մեկումը կրնա օրհնել, քեզի էլ կրնա օրհնել, եթե դու չես կրնար օրհնվել, եկուրս է չեմ կրնա օրհնվել, ինչու, ու քեզի կսորվեցնեն ինչու դու չես կրնա օրհնվես, գերտաս հագարակը պիտի ինես ինչ որ էր մինչև այդ տեղը, հագարակը կնես կօրհնվես, ասե ամեն, դու կօրհնվիք չէ, թե չէ կօրհնվիք, ասկե հասկացա, Փառքը Տիրոջը, հալելույա, դուքան գարսնեն, որն է Աստծո կամքը ինձի համար,
ճիշտ դեմք ասե։ Ժողովուրդ, երբ որ ես մտա իմ սենյակը, ասի Տեր, էշմը կա ավետարանի մեջ, այդ էշը մտավ Երուսաղեմ, այդ Իշու համար գրված էր, ասպես եմ աղոթաստիրոջ, անգեղծ, այդ Իշու համար գրված էր, որ մեկը վրան չէ նստած, ապա, թարգմանեմ արեմ դայրեն, ինչպես է, ինչպես յանի, այդ Իշը, ով չէր համարցակված նստեր այդ Իշու վրա, բայց մեկը չէր նստած, Աստված պահեր էր, որ մինակ ինքը նստեր այդ Իշու վրա, գերվակայիք, այդ Իշը ինչ հատուկ Իշ մներ, հիմակվա Մերսեդեսն էր, չեմ գիտի ինչն էր, ասի այդ Իշը հատուկ էր պատրաստված, ասի, ասի Հիսուս ջան, բամսեմ, ես այդ Իշեն լավն եմ, ասի որովհետև քու պատկերով ու նմանության եմ ստեղծված, ես այդ Իշեն լավն եմ, քրիչ առի ցերկս, դեդրակ մնալ հաստ առի ցերկս, ասի ասե ով եմ ես Տեր ջան, այդ Իշու համար գիցանք, որ հատուկ Իշ մներ, որ քեզի մտցնե Երուսաղեմ, ասի ես այդ Իշեն լավն եմ, ասի ինձի կսես ես ով եմ, ու սկսավ ասել, սկսավ ասել, ձերքս կթողա, կսեմ անգարելի է Տեր, կսե այն ինչ որ անգարելի է ինձ մով կարելի է, ես ո քեզի պիտի կարելի բաներ չսեմ, ու գնայեմ ինչ պիտի լա, ու կգրեմ, ու կգրեմ, ու կգրեմ, գացի մարգարեությունը եղավ, Հայաստանի մեջ մարգարեություն, հազարավոր մարդիկ են ավակված, մարգարեությունը հնչեց, հազարավոր մարդկանց մեջ, առանց չափազանցնելու կսեմ, հազարավոր մարդոց մեջ, մինակ ես եղա այդ մարգարեության մեջ, հազարավոր մարդոց մեջ, թրերի մոտ ասանք ուրախություն են, մինակին վրա եղավ ադի, ասա որ դուն, կվերցնես ավետարանը և կմտնես մեր ծավոր արևելքի մեջ և օրերը սավ, օրեր, օրեր, ասանք օրեր, թվերը սավ, մեջը օր մտեսը ամեն ինչի մեջ կամ, ուրիշներուն չէր վերապերվեր, կվերապերվեր, բա ինչու չեղավ իրենց, չեմ գիտեր, ես հավատացի, ես ուրախացա հետս եղավ, Աստված կխոսի, լսող գուզե, ու դիմող գուզե իրեն, Տեր ինչ ունիս, ինչ կսես ինձի, մի հարցնեք ինձի, Աստծո հարցուսեք, ձեր բաբան է ինքը այնքան, որքանով իմը, կլսեք թե չէ, կորտնվիք չէ, ամեն, հարցուսի Տեր, երբ որ նոր էի ապաշխարած, քանի ամսվա ապաշխարած էի, Տեր, ինչ ենեմ, համալսարան կսորվիմ ես, դիմացս զինվորության շրջանն է, ինչ պիտի ենեմ, Տեր, խոսիր, ներսս կլսեմ Աստուծայնը, պիտի երթաս զինվորության, ամենադժվար բաններ, որ լսեցի, հաջիս Տեր, մեկ անգամ ասիր, եթե մեկ անգամ ասիր, մեկ ադա կրնաս ասել, եթե երկու անգամ ասիր, երրորդն ա կրնաս ասել, հաստատ է ինձի, որ ես շվարած չլամ, եղբայրը ով որ այսօր հենց այսօր խոսեցավ հետս, նշաններա եղավ, որ այսօրվա քարոզը հենց այդ է, օրինակը, ու իրեն իշեցուց, ինքը գրեց այսօր ինձի, այդ եղբայրը եղավ, հիմա հովիվ է, խոսեցավ պատահական, ես ինչ-որ տաքսիի կսպասեմ, բասի կսպասեմ, սով սևակ, ինչ, սով գիտես քո մտածելակերպի մարդիկ մեր բանակին հենց հիմա պետք են, Աստված ջան, երկու, ուր գերթան մեկը զինվորություն ենք խոսի հետս, որ զինվորները, Աստված ջան, եղավ, համալսարան են, հրաժարականը ստվի, ավարտեցի, ավարտեցի, ավելին չկացի, սկերթան, մազերս կդրեցի, ու մամայիսսի, ես կացի, երկու տարի, Հայաստանի ծայրը, սկիզբը մեջը հետո ծայրը, ու երկու տարի, հրաշքներ ու նշաններ, հրաշքներ ու նշաններ, Հարք Հիսուս Քրիստոսին, ես է մրած, չէ, ինքը, ու ինձի կոպեց, ինձի ոնդեղ զորացուց, զորացուց, որ հետո մեր ծավոր արևել գղրգի, գասկնաս, առաջին անգամ թեր ծխող էի, թեր խմող էի, մեղքերգը գործեի, ձերկը տրին վրաս ու կսեն, ազգերը, պետք է ավետարան լսենք հեզ մեկ, ազգերն ով են, մտքիս մեջ, ես ինչ կխոսին, ամիսները անցած, որ հասկնամ ինչ մարգարեց իրեն վրաս, գասկնակ, Աստված խոսել գիտե, ասի ամոթեալ այս խոսքսել, Աստված խոսող Աստված է ժողովուրդ, բերանը ինքը ստեղծերը,
Հալելույա։ Այ մարդիկ ովքեր գրնան Աստծո ցայնը լսել եւ կատարել, գրնան Աստծո ցայնը լսել եւ կատարել եւ կդիմեն մարդոց, առաջին բանը որ իրենք մարդոց պիտի դիմեն, ընդամենը հաստատության համար պիտի լինի։ Պարզապես։ Բայց այն մարդիկ, որ Աստծո ցայնը լսել չեն գիտեր, ու գուզեն մարդոց դիմել, այն մարդոց վստահ կդիմեն, որոնք որ Աստծո ցայնը շատ լավ կլսեն, թող դիմեն սորվելու համար, ինչպես լսել Աստծո ցայնը։ Ձուկ բռնել սորվեք, ասել մասին է խոսքը։ Հիմա մեկ հատ խոսքում լսի։ Երբեք մարդը քեզի համար Աստված չսեբես։ Մարդը Աստված չէ։ Ասի պարզ է։ Հիմա բամը շվարելու հետ կապված շփոթմունք։ Կսեք շփոթմունք բառը։ Գրնա շփոթել Աստծո ցայնը, Աստված երթե Աստված չէ։ Գրնաս, չէ՞։ Խնդրի հաստատություն։ Տեր Աստված, ասի դունես ու խոսքը լավ պիտի գիտնաս։ Երբեք մարդը չի շվարիր, եթե Աստծո ցայնը շատ լավ գիտե ինքը։ Այսինքն հոս ճշմարտությունը լավ կարդացեր է, գիշեր ու ցերեկ խոկացեր է, թունք ու հորը, հոր ցայնը, դրացի հոր ցայնը դ կշփոթես։ Մեկը գզանք է ձեր տուն, ով բաբա ունի, որ ողջ է, հիմա գզանք է իրեն ադներ, թող ձեր բարձրացնեն։ Երևակայ դու գզանք եք, ինքը գզանք է ձեզի, ասենք թե մթության մեջ է, չես տեսնիլ կամ էկրանը ավրվեր է ու գվերցնես առաջվա հեռացայներ օրինակ, որ չեն գիտեր, կամ ուրիշ տեղը մը գզանք է ու գսե բարև տղաս, դու նա գսես թե բարև ամո Վարդան, ինքն ոնդը ամո Վարդան նով է պապատ է տղա, հասկացա՞ք չէ ինչի մասին է խոսքը, որ դու պապայի ծայնը պիտի չվարես։ Հələ մարդիկ կան նույնիսկ թանտիկ կսեն։ Գսի ի՞նչ թանտիկ ես, քո պապան եմ։ Գշվարին։ Ժողովուրդ գործ կարակելոցի մեջ, մարդիկ շատ լավ գիտեին, Աստծո մարդիկ, ո՞ր մեկն էր, որ հրեշտակը խոսեցավ իրենց հետ, ո՞ր մեկն էր, որ Հիսուս խոսեցավ, ո՞ր մեկն էր, որ Սուրբ Հոգին խոսեցավ, ո՞ր մեկն էր, որ Հայր Աստված խոսեցավ։ Մեկ հատ դուք զանազանելու երևակայությունը մեկ հատ պատկերացրեք։ Հստակ գիտեին ով է իրենց հետ խոսողը, հրեշտակը ասավ, Տերը ասավ, Հիսուսը ասավ։ Պատկերացուցիք, այդքան հզոր Աստված ունինք ու շատ պարզ Աստված ունինք իրար հետ, որ չշփոթվինք երբեք, որովհետև կրնալալ դու ու տկարությունը երթաս մարդունս էս ինչ պիտի դնեմ, մարդը կրնա քեզի ավելի տկարացնի։ Չէ եղած որ մարդուն դիմերես մարդը քեզի լման, մին դաուն իլա դաուն, դաուն են դաուն, ավելի վարգիչն ես դու, քացի որ մխիթարվի մասի ինչ սավ, Աստծո արծուր, ոչ թե մարդուն։ Ասա իմ հայելին Աստված է։ Իսկ դու գիտես որ Աստված գուզե նայել քեզի, դունալ իր հայելին ես, իր պատկերն ու նմանությունն ես, Աստված հայելու մեջ նայր, ասա Տեր ինչ գուզես, քեզի գուզեմ հարցնեմ, ոչ թե ուրիշի, դու իմ պապան ես, քեզ մեն մոտ մեկը չունիմ, Հիսուսը, որ Աստծո որդին էր, ամենաշատը հաղորդակցություն ուներ Հայր Աստծո հետ, այո ինքը հաղորդակցություն էր բոլորի հետ, բայց ոչ միշտ էր, որ բոլորի համար կերտար կպատասխաներ, կսեր դուք ձեր հայրը ունիք, աղոտ կսորվեցուց, շատ լավ գիտենք մեր հայրը, չէ՞ գիտենք մեր, հայր մերը սորվեցուց, ասի գիտեք ինչն է, որ դիմեք ձեր հորը, ասեք հայր մեր, որ երկինքն ես, հիմա այդ հայրը նաև մեր մեջ է, միայն երկինքը չէ, մեր մեջ կապրի Սուրբ Հոգիով, ավելին է քան առաջ, բան փոխվեցավ Հիսուսի խաչով, սորվեցուց հորը դիմել, սիրելներ, ուրեմն մենք պետք է դիմենք, ասեք ամեն, դիմեք ձեր հորը, հայր մեր աղոտ, ասենք հայր մեր, որ երկինքն ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկեք ձեր արքայություն քո, եղեցի կամ քո, որպես երկինքն ես երկրի, ասած մեր անապազորդ, ուր մեզ այսօր եւ քո, ուր հասա, ասք մտածես Աստծո հետ կխոսես դու, Աստված գնա ասի ինչ կսի ասի, մենք
կաղոթենք տիրոջը քսես տերը մեռերը մենքա գուլանք վրան։ Սիրելին այդպես չի, Աստված ողջ է։ Պապայի ջիգարով քուքա սկսես, պապ ջան, այսօր կեբաբ դինենք մը։ Իսկ Աստուքս էս հայր մեր ողջ ջան, քսես ֆիտես կփոխես տուն։ Ադանք չեն խոսիր։ Հայր մեր անանք պիտի սես ջիգարով, որ վերև են մեկ են պատասխանը պիտի լսես։ Սես, ինչպես պացադրեմ, ես ադեներ կսեմ հայրս, հայրիմ, հայր մեր, բոլորիս հայրը, գրնալը մնամոս, կես ժամ սեմ հայր, պարկես, պարկես, հայրս ես, հայրս ես, հայրս ես, հոս մնամ էլ չսեմ կու արկայությունը, կարդեն եկեր է։ Էլ չհասնիս մյուս խոսքերս, էլ արդեն ինքը ոն է։ Կսես Աստված իմ հայր մեր ինքը կսես ահա ես։ Կսես դիմե ինձի, ոչ թե ուրիշին, դիմե ինձի, ինձի դիմե Աստված կսես։ Ասի եթե առնես այսօրվա խոսքը, քեզի ասնող չլար։ Փառք Հիսուսին։ Հիմա եկեք բանանք այբ թագավորած 28 3-ին 18 համարները պիտի կարդանք։ Ֆանտաստիկ հետաքրքիր տեղ ու շատ կզարմանամ, որ քարոզը դեռ պատրաստ չէր, քույրիկ մը հանգարց աս խոսքեր ու աս պատմության վերաբերյալ ինձի հարցում հարցուց։ Սավասի ինչ է։ Ներս է Սուրբ Հոգեով այդ քույրիկին կպատասխանեմ։ Ասի չէ, բալանսի համար պիտի լա, լավ էր քույրիկը, հարցուցեր է։ Ես պատասխանեցի ու հանգարց Աստված չհուշե, որ բադահական էր, որ ես աս տեքստը սի ու տեսա, որ աս տեքստը լման կապ ունի նույնիսկ վերևի տողերու հետ։ Ինչ Աստված պատվիրեց քիչ առաջ ելիցի և բեն օրինացի մեջ, սա որ վհուկներու հետ գործ չունենաք։ Մեռելենուն չհարցնեք։ Հանգարց Սավուղը, Սամուել մեռած էր, երրորդ խոսքեն կկարդամ, այբ թագավորած 28, երրորդ խոսքեն, Սամուելը մեռած էր, բոլոր Իսրայել անոր համար սուկ կրերերին, ու Զանիկա իր քաղաքին Ռամայի մեջ թաղեր էին, Սավուղալ վհուկներն ու նշանակետները երկրեն վերցուցեր էր։ Ինչ էր արած պատվիրանի համաձայն, շատ լավ գիտե, չէ, պատվիրանները, Մովսեսը Սավուղեն առաջ է, ասի թագավորած է, ամեն վհուկներ ու նշանակետներ ու դևերու հետ կապ ունեցող մարդոց հեռացուցեր էր երկիրեն, Աստծո պատվերի համաձայն։ Երբ փղշտացիները հավաքվեցան և եկան Սունամի մեջ բնակեցան, Սավուղնալ բոլոր Իսրայելը հավաքեց և Գեղբվեի մեջ բնակեցան, Սավուղ փղշտացիներուն բանակը տեսնելով վախծավ և սիրտը շատ թողաց։ Համաձայն եք, որ երբ որ մեկը վախնա, ինչ-որ մեկում գուզե դիմել անպայման, տեսեք հիմա ինչ կլա։ Սավուղ տիրոջը հարցուց, բայց Տերը թե երազներով, թե ուրիմով և թե մարգարեներով անոր պատասխան չտվավ։ Ասե տիրոջը հարցուց, Տերը պատասխան չտվավ։ Երեք ձևով, երազներով, ուրիմով, մարգարեներով անորով պատասխան չտվավ։ Այն ադեն Սավուղն իր ծառաներ ու նսավ, ինձի վհուկին մը գտեք։ Ես Աստծո հարցուցի, Աստված ինձի չպատասխանեց, ինձի վհուկ մը, կախարդ մը գտեք։ Որպես երթամ անոր հարցնեմ, ծառաները անորսին, ահա ենդովրի մեջ վհուկին մը գա։ Սավուղ իր հանդերձները փոխելով, վայել չէ կիցար, ինքը բոլոր վհուկներուն քշերը, վռնդերը, հիմա էլ հագուստը կփոխե, որպես թագավոր չերևի, որ երթա վհուկի կախարդի մոտ հարցում մնելու, որովհետև հարցում էր ասում, Աստված չպատասխանեց, երեք ձևով։ Փոխեց ուրիշ հանդերձներ հակավ, իրեն այդ երկու մարդ ալ առավ, գիշերով այն կնոջ քովը կնաց, Սավուղը սավ, շնոր կրնձի ոգիով, հոգիով, այսինքն ինչ-որ մեռելով, գուշագե և բեր այն մարդը, որուն անունը պիտի դամ։ Յանի դև կանչ, ինքը չգիտեր, որ դև պիտի կա, բայց հետո մենք անշուշտ գիտենք, որ դև կանչելով է, դևերու միջոցով է, որ դևերը անցյալը գիտեն, ապական չեն գիտեր։ Ես այսօր մասին շատ չեմ ուզել խոսիլ, առանցին թեմա, եթե հետաքրքիր է կրնասկալ հետո արցնել։ Շնոր կրե հոգիով կուշակե և բեր այն մարդը, որուն անունը պիտի տամ։ Կին անորը սավ, ահա թուն Սավուղի նրածը գիտես, թե ինչպես անիկա վհուկներն ու նշանակետները երգրեն բնաջին ջրավ։ Կսե, որ Սավուղեն կվախնամ, ինչպես
ինքը վրընտեց բոլորին։ Հիմա դու եկերես ինձ մեջ բամը գարցնես։ Ուրեմն ինչու՞ ես մերցնելու համար ինձ իմ անձից որոքայդ գլարես։ Այսինքն եթե այս բանն եմ սավուղ ինձ գուկա գիտես ինչ կնա, գմերցնե։ Ինքն է տարած, բայց միչա սավուղն է դիմաց գեցած։ Սավուղը տիրոջմով երթում հրավ ու անորը սավ։ Տերը կենթանի է որ այս բանն քեզի վնաս մը պիտի չպատահի։ Այն ադեն կինեսավ, ով գուզես որ հանեմ։ Անիկալը սավ, Սամուելը հանե ինձի։ Տեսեք, քիչ առաջ էսի որ չէ երկրի թակավորները մարգարեներուն հետ կապ ունեին, գուկային գարցնեին, ինչ ենեմ խորուրդ կուտային, հանդիմանություն գլսեին, կարաշնորթվեին մարգարեությունով, լավ բան է դի, լավ բան է, բայց հոս գնաց մյուս ծայրեղություն ու մեռածին պիտի դիմե, որտեվ Աստված իրեն պատասխան չտվավ, իսկ մեռածին դիմելը ասի անհնար է, ասի դիվային աշխարհի հետ կապ ունեցող բան է։ Թակավորը մեկ վարգան, կինը Սամուելը տեսնելով մեծ ցայնով մը բորած, չէ, մեկ վարգան, սխալսի, Սավուղ տիրոջմով երթում հրավ, հա, Տերը կենթանի է, որ քեզի բանը պիտի չլպատայի, այն ադեն կինը սավ, ով գուզես որ հանեմ, անալ սավ, Սամուելը հանե ինձի, 12, կինը Սամուելը տեսնելով մեծ ցայնով մը բորած ու Սավուղին խոսեցավ ու ասավ, ինչու զիս խապեցիր, քանզի դու Սավուղն ես։ Արդեն մեկ անգամ են գիտсаվ որ սավուղն է, թակավոր անորսավ, մի վախնար, բայց ինչ տեսար, կինը սավուղին ասավ, գետնեն ելող Աստված մը տեսա։ Գետնեն Աստված գել է։ Փառք Աստծո ծեր գիտության համար։ Եվ սավուղ անորսավ, անոր կերպարանք ինչպես էր, կինը ասավ, ահա ծեր մարդ մը գել է, որ վերարկումը հակած է։ Սավուղը հասկացավ, թե անիկա Սամուելն է, ուստի երեսը գետինը ծռելով անոր երկրպակություն արավ։ Սամուելը սավ սավուղին, ինչու համար ինձի նեղություն տվիր ու զիս վերհանեցիր։ Սավուղը սավ, ես մեծ նեղության մեջ եմ, որով փղշտացիները ինձ հետ պատերազմ կնեն ու Աստված ինձ մեջ հերացավ եւ ինձի թե մարգարեներն ու միջոցով եւ թե երազներով պատասխան չտվավ, անոր համար քեզի կանչեցի, որ ինձ իմացնես թե ինչ պետք է անեմ։ Սամուելն ասավ, ինչու համար ինձի գարցնես հիմա որ Տերը քեզ մեջ հերացավ ու քեզի թշնամի եղավ ու Տերը իմ ասածի պես հրավ ու քո ձեռքի թակավորությունը պատրեց ու Զանիկա քու ընկերի Դավիթին տվավ։ Քանզի դու տիրոջ խոսքի մտիկ չրիր ու ամաղեկի վրա անոր սաստիկ բարգությունը չգործադրեցիր, անոր համար այսօր Տերը քեզի այս բանը հրավ, Տերը քեզի հետ Իսրայելնալ փղշտացնելու ձեռքը պիտի մատնե ու վաղը դու քու որդիներդ իմ քովս պիտի ըլակ։ Տերը Իսրայելի բանակնալ փղշտացներուն ձեռքը պիտի մատնե։ Ո՞վ էր աս մարդը։ Գսեք հովս պիտի կաս։ Գետինեն ելավ։ Վհուկի միջոցով։ Ինչ կապ ունի վհուկն ու Սամուելը ընդհանրապես իրար հետ։ Գսեք Սամուելը, բայց Սամուելը չէ։ Դևեր Սամուելի կերպարանքով ու անիծեց, քովս կլաս, ուր է ինքը, դժողքն ուր է, թե չէ Սավուղը, դիվար Սավուղը, պիտի երտա, Սամուելի քով, քավլիցի, վերջնալ անձնասպան եղավ, կլսեք թե չէ, լավ, Սավուղը գիտեր, որ վհուկներուն հարցնել չի կարելի, անշուշտ։ Բենորինաց քիչ առաջ որ կարդացին, գիտեր ինքը։ Մովսեսի օրենքը գիտեր, ելիցը գիտեր ինքը։ Վստահ գիտեր։ Ինչու որավ։ Մեկը դիմեց Աստծո, ասավ, Աստված ջան, ինձի կսես աս բանը։ Հա, չես սեր, օքեյ, եղավ։ Քանի որ երաշ չտեսավ, մարգարեներու միջոցով խոսք չեկավ, ասավ, դեր ինձի վհուկի մը գտեք, թող երտամ հեշտասեր ծևով, դյուրասեր ծևով շուտ մը ուզածից հասնիմ։ Ճամփաները կարճծուց մտավ խավարի աշխարով իբր Սամուել մը գտնելով Սամուելին բանհաստուց ու ինչ որ դևը ասավ այդպեսալ կատարվեցավ։ Շատ ծանոթ բան է ինձի, նույնիսկ իմ ցանկի մեջ շատ եմ լսած։ Կերտան բախտագուշակին գարցնեն, բախտագուշակն ասի ասաս բաները պիտի տեղի ունենա, քսի ինչպեսալ գիծավ, անիծեց։ Անիծեց քեզի, ու դու հավատացիր, բռնեցիր այդ անեծքը, ու կյանքիդ մեջ կատարվեցավ այդ բանը, գլսես թե չէ։ Մի զարմանար, ինքը չի գիտեր աբական, բայց մոտավորապես քեզի կանիծե ու կբռնե, որովհետև դու հավատացիր։ Իսկ հավատքովդ կամ կարդարանաս կամ կդատապարտվես։ Եթե Սավուղը չհարցներ Սամուելին, այլ Աստծո,
ինչպես ծոմով եւ աղոթքով, քուրծումով խիր հակվելով, Տեր իմ Աստված, ինչ մեղ գործեր եմ, ասա ինչու ես քո ցայնը չեմ լսել, ինչու չես խոսիր հետս։ Ինչ կլար։ Աստված չեր պատասխաներ իրեն, եթե ապաշխարեր, վստակ պատասխաներ։ Այդ մնացորդած, ընդհանրապես մնացորդածը հարցումներու, մութ հարցումներու պատասխանը տվող գիրքն է։ Ինչ որ թակավորածը չի դար մնացորդածի մեջ արդեն ամեն ինչ բաներ, այսինքն դատակնություն եղած վերջացած է, ամեն ինչ հայտնի է։ Մնացորդածի մեջ բամը պետք է կարդանք։ Այդ մնացորդած 10:13-14։ Մնացորդածը նոր է խոսի թակավորներու մասին ու խոսի սավուղի մասին։ Այդ մնացորդած 10:13-14։ Այսպես մեռավ սավուղը տիրոջ դեմ արած ապստամբության մեղքին համար։ Ինչ էր արած սավուղը տիրոջ դեմ ապստամբության մեղք գործեր էր։ Որովհետև տիրոջ խոսքը չպահեց, ասա տիրոջ խոսքը չպահեց, նաև վհուկ փնտրեց բան հարցնելու համար ու տիրոջը չհարցուց։ Տիրոջը չհարցուց ու Տերը Զանիկա մերցուց ու թակավորությունը Էսեին որդին Դավիթին դարձուց։ Ես ասի կարդացի այսօր ու չեմ գիտեր ինչ եղա։ Տեր Աստվածի, ասի ինչ էր։ Հոն սավուղը հարցուց քեզի։ Ինչու մնացորդածի մեջ գրված է որ չհարցուց։ Չէ, որ այսօրվա կարոզնալան է։ Մարդու մի հարցուր, ինձի հարցուր, այս սավուղը քեզի հարցուց։ Սուրբ ոգի մեգեն պատասխանը տվավ Հակոբոսի մեջ 4:2-10։ Ես այսօր պատերը մտա, ես այսօր զարմանք են քար եմ եղած դունը։ Տեսեք Հակոբոս 4-րդ գլուխ 2:10 համարները։ Կցանկակ ու չունիք, կսպանեք ու կնախանցիք և չեք կրնար ծերուզածին հասնել, կպատերազմիք և կկրվիք պաշ չունիք, վասնզի չեք խնդրեր, կխնդրեք ու չեք առներ, վասնզի չարաչար կխնդրեք, չարպ կերպով կխնդրեք։ Ոստեղ ես ինգա, Տեր Աստվածի, պաստորեն դիմեր էր շատ վատ ձևով այնպես, որ քու խոսքդ կհամարի, որ չերալ դիմաց քեզի, որովհետև արագ արագ Հարցս քալեցուր, Աստված ինչ պիտի լա ոստեղը։ Մարգարեինալ գուկա կսե, նայրա, դու ինձ պիտի պատվես։ Ես սխալ բան եմ արած, ժողովուրդը ինձ մեջ հերացել է, բայց կամն է ինձի պատվե, հա, ասե որ ես Աստծո մարդ եմ, Տեր թակավորն եմ, արժանի եմ։ Մյուսինա քալեցուր Աստված իմ, շուտ գործս քալեցուր, ինձ իսե ինչ պիտի լա։ Ասանք չեն մոդենար Աստծո, ասի դիմելուց եւ չէ, ասի Աստծո համար ընդհանրապես հարցում անելա չէ։ Սավուղ դու ապստամբեր ես իմ դիմաց, գնա քուրձ մոխիր հակիր, գնա ապստամբությունդ քավե, եկ որ խոնարհաբար ինգիր դիմացս, որ ես քեզի տեսնիմ ու ձայնը տալ լսեմ, իմ քովս ասևով մի եկուր, ասի դիմել չէ ինձի, կխնդրեք ու չեք առներ, վասնզի չարաչար կխնդրեք, որպեսի ձեր ցանկություններով բանեցնեք, որտեվ սավողը գուզեր այդպես պատիվով մնար, որպես թագավոր իր գահին նստած, ադեր իր սրտի շարժարիտը, որ գուզեր, որ Աստված քալեցնե, պահե իրեն այնպես, ինչպես որ կա, իրեն վայել չէ երթա, Դավիթի պես, որ մեղք էր գործած, գնաց պարկավ դուրերուն տակ, որ ամեն ստրուկնեն ու ծառաները իր վրայով քալեցին, Դավիթ թագավորի վրայով։ Սա մեղքս մեծ է, քան թողություն, Տեր կրնաց, ինձի ներես, ասեր Դավիթը, տիրոջ սրտի համեմատ մարդ, նույն սավուղի ադեն ապրող, իսկ սավուղը, Տեր, քեզի կդիմեմ, որ դու ինձ ասես ինչ պիտի լավ օրենեմ, ասանք չեն դիմեր, ասի Աստծո համար չդիմել է, շատեր կրնա մտածել, ասել Աստվածաշունչի մեջ հակասություն է, աչկերս ասանք եղավ, մինչև որ Տերը սավ Հակոբոսը բաց, քեզի կխոսիմ հիմա։ Հունդերի ես, Աստված իմ, ասի ինչ կնես դու, ինչպես յանի, հա, խնդրեց ինձի, բայց ադի չլսելի էր, անլսելի էր, տքեղ էր, խոնարհաբար չէր, ու հիմա շարունակություն լսեք։ Շնացողներ չեք գիտեր, թե այս աշխարհի սերը Աստծո դեմ թշնամություն է։ Ուստի ով որ գուզե աշխարհին բարեկամը լալ, ինքզին Աստծո թշնամի կնե, իսկ Աստված թշնամիներուց այնը չի լսեր։
չի լսեր։ Պատ է ատի մեջ տեղը, մանավանդ ապստամբությունը, մանավանդ կրապաշտությունը ու լսեք։ Կամ թե կկարծեք, որ գիրքը պարապտեղը կխոսի նախանձի կփափակի մեր մեջ բնակող հոգին, սակայն ավելի շնորհքու դա անոր համար կսե Աստված, անպարտավարներուն, հպարտներուն հակառակ կենա, բայց խոնարհներուն շնորհքու դա ուստի հնազանդ եցեք Աստծո, սատանային հակառակ կեցեք եւ անիկա ձեզ մի պետքի փախչի, պիտի փախչի, Աստծո մոտեցեք ու անի ձեզ պիտի մոտենա, անիկա ձեզ պիտի մոտենա, սրբեցեք ձերքերից շատ բանալի դեղեր են ասոնք, ինչպես պիտի մոտենա ստիրոջը, սրբեցեք ձերքերից մեղավորներ, ապստամբներ, կրապաշտներ, սավուղներ, սրբեցեք ձեր ձերքերը մեղավորներ, մաքրեցեք սրտերից երկմիտներ, երկմիտներ, ասա ամեն ինչի մեջ սավուղը կմտնի, երկմիտներ, տարապանք քաշեք, սուկ հրեք, լացեք ձեր ծիծաղը սուկի թող դառնա ու ձեր ուրախությունը տրտմության տիրոջ առջև խոնարեցեք ու անց ձեզ պիտի բարձրացնե։ Ուշ, ահ, ես ապշած էի Աստծո խոսքի վրա, մինչև այս խոսքը չստացա, քարոզ են տերպամը չէի հասկնար, Տեր ինչ գուզես ասել դու, ինձյալ կու ժողովրդինալ, ինչպես հարցնենք քեզի, բա ինչու չենք լսեր, բա ինչու չես խոսիր Տեր, բա որ երթամ քարոզ եմ այս մարդոց, ու ինձի բոլոր աչքերով հասկացնեն, որ մենք կդիմենք Աստծո, բայց չենք ստանար պատասխան, ինչ պիտի ասեմ ես, հոն քարոզը սկիսատ կմնա, խոսքը սկիսատ կմնա, քու ուզածը չեմ կրնա հասցնեմ իրենց, ինչ պիտի ստանան եկեղեցին, ինչպես պիտի ելե երտա, ինչ պիտի հասկնա, տիրոջ մոտենալու ձև կա, եթե Տերը ձայնը չի լսեր, ուրեմն քեզի բան մսերը որ պիտի ենես, ու դու դեռ չես ալրած, էլ չի լսեր, հարցում ունիս, արդեն պատասխաները այդ հարցումի ձևով մպես դու կուզես ուրիշ բան ստանաս, որով կսես հայր մեր, որ երկինքն ես, քո անունը Սուրբ լա, բայց իմ կամքը թողլա, կլսես թե չէ, որու կամքը գուզես, որ կյանքիդ մեջ կատարվի, որու կամքը, հարց մտան, որ մեր հովիվ էդիկի սիրած հարցներ, Աստծո կամքն էր, որ Հիսուսը խաչի վրա մահացավ, Աստված կամեցա, որ Հիսուս խաչի վրա մեռնի, հա, այո, բա ինչու դուք չեք ուզեր մեռնել, աս հարցնալ հետո կուդար, աս հարցում հետո կուդար, կսեն այո, այո, ճիշտ է, ճիշտ պատասխան է, այո, Աստծո կամքն էր, որ մեր մեղքերը քավվի Հիսուս Քրիստոսի խաչով, բա դուք ինչու չեք ուզեր խաչ բարձրանալ, ձեր ցանկություններով, քիչ առաջ հայտարարության մեջ տվի, որ նորմալ հակվեք, գսեք Աստծո կամքն է, որ դուք աննորմալ հակվեք, ոչ, բա ինչու նորմալ չեք հակվեր, Աստծո կամքն է, որ դուք պետք է սուրբ ապրեք, այո, բա ինչու սուրբ չեք ապրեր, Աստծո կամքն է, որ ձեր ցանկությունները խաչը հանեք, բա ինչու չեք աներ, եթե Աստծո կամքն է, որ Հիսուսը խաչի լավ, բա քո ցանկությունները, պիղծ ցանկությունների մասին է խոսքը, ես կսեմ մեղքի մասին, ոչ թե պարս բնականոն ցանկության մասին, որ սուրբ է, ես չեմ խոսիր անգողինի մասին, սուրբ անգողինի, ամուսնական անգողինի, ինձ ճիշտ հասկացեք ժողովուրդ, որն է Աստծո կամքը, բարին, հաճելին ու կատարյալ, ինչու կփախինք այդ կամքեն, բա որով չենք հավատար, որ ինքը բարի է, որով գուզենք մեր բարին, ոչ թե իր բարին, որով գուզենք մեր կամքը կատարենք մեր մարմնի ցանկություններուն հակուրտ տալով, ասենք ուզենք մենք, գվախնանք թե Աստված մեր լավը չուզեր, որ կսե հասանք պիտի ենես, բայց Աստված քու վերջդ գիտե, քու սկիզբդ գիտե և քու ընթացքը հենց ինքը պիտի լա, Աստված գուզե, որ դու նորտնված լաս, Աստված գուզե, որ դու իրեն դիմես, ես Աստված իմ հարցում ունիմ, ինքն ասե ահա ես, ինչու, հրաշալի է չէ ինքը, դու կորտնվիս, կսկաս, որ բան մտեղի ունեցավ, ես այսօր ամբողջ օրը ձեր համար հոգիով ահոտ եմ,
որ դուք լսելով լսեք եւ լսեք եւ ձեր մեջ ինչ որ փոփոխությունը տեղի ունենա, ինչ որ զորավոր փոփոխություն, Աստված լսող մարդիկ, Աստծո դիմող մարդիկ, Աստծո հարցումներ անող մարդիկ, ստացող մարդիկ, իր կամքը կատարող եկեղեցի, հալելույա! Ասե ճշմարիտ եկեղեցին։ Ծափերն Աստծո, փառքերն Աստծո, հալելույա! Փառքես Տեր! Դադարեք մարդոց հարցնել, դադարեք մարդոց վրա հույս դնել, դադարեք մարդոց բերանեն սպասել, սպասեք Աստծո մե, հալելույա! Դադարեք Ադամներեն սպասել, սկսեք սպասել Յահեն, մեր կենդանի Աստծո մե, որ երկինքն է, ողջ փառքը իրեն, եկեք ոտքի կենանք. Հալելույա, մի հարցուցեք ինձի, Աստծո հարցուցեք, Աստծո դիմեք, մի եսեք ինձի, Աստծո ասեք, շատ ադե մենք ինչ կնենք, ան ինչ որ մարդոց պիտի ասենք, Աստծո կսենք, այն ինչուները եւ մյուս սխալ բաները, այն ինչ որ Աստծո պիտի ասենք, երթանք մարդոց կսենք. Ու հակառակը, գերտանք մարդոց փամփասենք, ասենք գիտես չէ, ասի ինչ մարդ, ան ինչ մարդը, չկա այսպիսի բան, սիրելիներ, բաներ կա Աստծո դի պատմեք, միայն, Աստված ասի ինձի, ինձի սեք, ինձի, ինձի, դու բան ունիս, գնա Աստծո սե, մարդու հետ ինչ գործ ունիս դու, բան կա Աստծո համար է, բան կա մարդու համար է, ասի Աստծոնը Աստծուն, մարդունը մարդուն, ասի դրեր է օրենք, Կայսրինը Կայսրին, Աստծույնը Աստծույն, Սուրբ է, բաներ կա պետք է Աստծո պատմես, երթասենյակդ մտնես, ես Տեր Աստված ասանգ եղավ, նեղվեցա ասում արդեն, ոչ թե Հարութ ջան ասում արդեն, նեղվեցա ասանգ ասավ ինձի, մի պատմե, մի փտեցուր, գիտես փտախտ կա եկեղեցի մեջ, ադեներ փտախտ կլա, մեկը մյուսին, ինքը հետո կշտկվի Հարութի հետ, մյուսը կմնա, մի պատմե, մի փամփասե, Աստծո հետ խոսիր, Աստված ջան, ասի ինչ մարդը նեղացուց ինձի, մի մարդոց հետ խոսիր, ժողովուրդ, մի ես է մարդոց, Աստծո պատմե, ներսից սենյակը բարձր չմորաս, որ խոհանոցի մեջ մյուսն է լսել, Աստծո դիմե, ասանք սպասե Փափակով քեզի, բարի է, ամեն ժամանակ, ու փամնա պիտի ասեմ, Աստված կխոսի ադեներ մարդիկ, չեն լսեր, կամ չեն զանազաներ, կամ կսեմ, կսկսենք գուշակել, Աստված էր, թե Աստված չէր, ինչպես ադեներ դունիտ մեջ ծայմը գլսես, կսես, ասինչ ծայն էր, մեկը ընգավ, դրացին էր, ասինչ էր, ինչ որ պայթում եղավ, ասի եղավ, ասան կասկածելի կերպով գուզես գուշակես, թե ասի ինչ ծայն էր, եղերը ձեզ եթե չէ եղած, վստա եղերը, ասանք պիտի չլսենք մենք մեր Աստծո ձայնը, խոշորացույցով, ասե խոշորացույցով, կամ բարձրախոսով ավելի ճիշտ, քանի որ լսելու հետ կապված է ձայնի հետ, ասե բարձրախոս պետ չունին, որ Աստծո ձայնը լսեմ, Աստված ասոր պետքությունը չունի, ասոր պետքությունը ես ունիմ, կլսես թե չէ, ես ունիմ ասոր պետքությունը, որ ծայրը լսվի, բայց Աստված ասոր պետքությունը չունի, Աստված կրնա փսփսա տուն խլանաս, ով հասկացավ այս խոսքը, Աստված կրնա փսփսա ու դու խլանաս այդ բարձությունեն ծայնի, ասանք Աստված ունինք, Աստված կրնա բորա, բայց դու նուրբ լսես, Աստված կրնա աղաղակես, ես ահա ես Տեր, ասի ինչ նուրբ ծայնի, ասի ինչ քաղցր է, եղեր է որ հանդիմանություն աստեղը գլսես, բայց կպարարտան ասանք, լավ հաջույք կստանաս հանդիմանությունը, կրնա աշխարհեն մեկը կա ասենք դու հիմար ես, Ասմարտի ելերը վրատ կհանդիմանե, քեզի բահդալ է, մահդալ է, ինչս ես գնե, դու թերքեցիլիս, հալելույա ամեն գսես, բաբատ կնե, նենետ կնե, դետետ կնե, դրացիտ ադենը մեջ ճուր կթապե, դունա իր վրա կթապես, ինքը վրատ կխոսի, հելը մեկ հատ ակերտանք եկեղեցի, ոնա մեկ հատ կլսենք հանդիմանություն, կպավեյա, հա մորցանք, դպրոցի օրիորդներն ալ, ծնողքը, կպավե,
ասեմ քեզի գիտնաս, իմ ամենասիրած կարոզը գիտեք որն է, որ մեջը հանդիմանություն գա անպայման։ Չլան է, ինչ պիտի լա։ Չէ, երթան որ մեկը ասան գնե ու ես ցկեմ, երթամ կյանքսա չփոխի, բա հետո։ Տերը որ քսեր Պետրոսին սավ, յետիս գնաս Սատանա։ Պետրոսը հետո անանք Պետրոս դարձավ որ հիմա իր տաճարը շատ մեծ է, հզոր է, ամբողջ աշխարհը կերտան Պետրոսի տաճարը դիտելու։ Ով լսեր է որ մեկը կերտա Հուդայի տաճարը դիտելու։ Հուդայի անվան տաճարը, հզոր, գեղեցիկ, լսեր եք, լսակ որ չեք լսած, որով մեկը հանդիմանություն ուդել գիտեր, մյուսը ոչ, ասի ես պիտի հանդիմանություն ուդել գիտնամ, ասի Աստծո պիտի դիմեմ, Աստծո հարցում պիտի հարցնեմ, ինքը եթե խոսի ես ասեմ ահա ես, պատրաստ եմ ամեն ինչի, հենց հիմա, դու կողքինդ կմոռնաս ով է, ձայնդ բարձացուր, դիմե տիրոջս է, Տեր իմ Աստված, ահա զավակը դիմացդ կեցեր է, որդիդ Հիսուս Քրիստոսի է զորավոր անունով, ահա ես Տեր կդիմեմ քեզ, ու գուզեմ ձայնդ լսեմ Տեր, Հիսուս, Դավիթի որդի ողորմե, ես գուզեմ Տեր, պատասխանը ստանամ, պատասխանը ստանամ Տեր, որ դու նսես ահա ես, Տեր դու նույնիսկ խուլ քահանայի միջոցով, խուլ, խուլ, ծանրացած, ծանրակաշ, մեղքով լեցված, անանազանդ քահանայի հեղի միջոցով Սամուելին լսել սորվեցուցիր, խուլի միջոցով լսել սորվեցուցիր Սամուելին, որ Սամուելը սե ահա ես, Տեր խոսիր հետս, ո Երանի, Երանի հեղին կենար քու դիմացս էր ահա ես Տեր, հետս խոսիր հանդիմանը եսը լսեմ, բայց դու խոսեցար, բայց ինքը չլսեց, մինչև որ կոտրվեցավ, վիզն էլ կոտրվեցավ, եկեք աղոթք բարձրացնենք, եկեք աղոթք բարձրացնենք, աջաբարելու է սկացում թող չլա մեջը, ասե Տեր ես այսօր եկել եմ քու ձայնիդ վարժվելու, ես եկել եմ քու ձայնդ լսելու, ես եկել եմ քու խոսքդ վայելելու, ես եկել եմ քեզի վայելելու Տեր, ստիրոջը անգեղձորեն ասե Տեր, ասե գուզեմ որ եկեղեցին դառնա քաղցր վայր ինձ համար ու ցանցրույթ չլա, որքանալը լա, Հիսուսը արդվնի իր գունանաբատի մեջ տակ տեղը կխոսեր, մինչև որ մարդիկ կանոթեն այն ու անոնց կկերակրեր, ասե Տեր իմ Աստված, ես գուզեմ որ քու խոսքդ ընդհանրապես չցանցրանամ, դու խոսիս ես լսեմ, հարցում տամ պատասխանես, իմ ներսի սենյակը 4-5 ժամը լա մինիմում, գիշերը անցնեմ քու ներկայության մեջ, երբեք չցանցրանամ ու անանք քնացած ու հանգստացած, իբրև թե քնացած ելե որ մարդիկ ասեն գնալա 4 օր քնացել ես, հանգստացել ես, բայց դու ասես որ գիշերը ընդհանրապես չեմ քնացած, Աստծո ներկայության մեջ անցուցեր եմ, հարցումները տաս Աստծո, պատմությունները պատմես, ինքը խոսի դու լսես, շնորհակալությունով Տեր, քույրիկ ինձի հարց տվա, քույրիկ ինձի հարց տվավ, սավ ուխտի տապանակեն մարդիկ ինչու գվախնային, չէ որ Աստծո ներկայությունն էր հոն, նույն քույրիկն էր, նույն քույրիկն էր այդ հարց տվողը, չէ որ Աստծո ներկայությունը տապանակի մեջ էր, մարդիկ ինչու գերտային գտպնային և գմերնեին, ինչու Աստծո ներկայությունը մարդոց կսպաներ, պատասխանը Սուրբ Հոգիով ելավ, սիրելներ, մեկ կտոր սառույցը, սարը, սառույցը, կրակին գդիմանա, չդիմանար, փորձե մեկ կտոր սառույցը նետել կրակի մեջ, ինչ կլա, մեկ են վերջանա նույս կրնակի հետ ինչ հասնի, մեկ կա թշոցով, ինչ պիտի լա որ դունքու տիրոջ ներկայության մեջ մտնես ու ոչ ինչ բան քեզի չլա, ինչ պիտի լա, դու դառնաս կրակ,
դե սարույց էիր, դու դառնաս կրակ, որ որպես կրակ, մոտենաս կրակին, այդ կրակ ալավելի զունիսկ զորանա։ Աստված ընդհանրապես չի զորանար, Աստված զորավոր է միշտ։ Բայց այդ կրակը գմիանա կրակին ու ոչ մի բան չլար։ Աս է Հիսուս Քրիստոսի կատարած փրկագնումը խաչի վրա, որ մեզի սարույցներուս դարձուց կրակ, որ մենք կրակի հետ մեկը լանք, կրակի հետ հանդիպինք ու մնանք կրակ ու կրակով ամտնենք երկինք։ Հալելույա։ Բարքես Տեր, բարքես Տեր Հպիրամե մեկուն, կրակովը Տեր իմ Աստված Սուրբ Հոգի շարժվիր այստեղ, քո ուժով շարժվիր, փոթորկիր, դպիր, ամեն մեկուն Տեր, ամեն մեկուն վառե ներսեն Տեր, ինչքան դև կա այրվի իմա ոստեղ Հիսուսի անունով, ամեն դևեր, որ բռնել են մարդոց ուղեղը, հենց հիմա ցկեք, Հիսուսի անունով, Հիսուսի արյունով, անձնվիր Տիրոջ սերքերու մեջ, Տերը հենց հիմա, Տերը հենց հիմա, կվիրատ է քեզի, Տերը հիմա գործողություն գնե, եթե հանձնվիս, ամեն շնչավոր եւ դիվային եւ մարդկային գերանա, Աստծո հոգի, Աստծո հոգի, դու զորավոր ես, դու փառավոր ես, դու շարժվող Աստված ես, Օ Հիսուս, Օ Հիսուս, փառքես, փառքես Տեր, փառքես Տեր, Օ Հիսուս, Սուրբ Հոգի, հպիր Սուրբ Հոգի Աստված, հպիր ամեն վերք ունեցողին, հպիր ամեն մեկուն, ով որ ներում չունի, ով որ իր ներսը մեկումը բռներ է ու չցքեր, հպիր Տեր, քար սիրտերը թողենց հիմա փշրվին Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Քրեբաշտեբերեմոս սանդարալակ, Օր Հիսուս, Արգամ աչքերդ բանաս, կամ եթե գուզես քոցե, ինչպես որ գուզես դիպամը պատմեմ, Հալեբ գին մկովս բերեցին, թաժանությամբ լեցված ասանք, գիշեմ նույնիսկ ուրդեղեն էր, կամշլիեն էր, բերեցին ասին ասին ասքինը պրոբլեմ ունի, ես անոր միսիայի մեջ եմ, նոր առաքելության մեջ եմ, Բերեցին քովս, հիմա ես կխոսիմ մարդը դաժանությամբ ինձ գնայի, Աստծևով, կես ժամ կխոսիմ ինձ գնայի, կես ժամ կխոսիմ ինձ գնայի, ու ոչ մի փոփոխություն թվացյալ չլար իր կյանքի մեջ, ու ես կխոսիմ արաբերենով, ես կխոսիմ հայերենով, ինձ արաբերեն կթարգմանեն, քույրիկ մկա, շողիկ էր անունը, ուրեմն տեսա, որ այս կինը դեռ ասենք դիվային բանով, դիվային ձևով ասենք գնայի, կսես հիմա վնաս է քեզի, այդ ձևով ինձ գնայի, ինչպես դիվարը, որ Հիսուսին գտեսներ ասանք կխոսեր, ճիշտ այդ ձևով ինձ գնայի, ես հայերենով կխոսիմ, իրենք Հալեբյան բարբարով այն այդեն պամը չէի հասկանալ, իրեն նայեցա, հայերենով սի, սի նայիր, հենց հիմա վրա քար մգա, ճնշող որ սի, ասանք այդ քարը վրա դե հիմա, սի հենց հիմա, այդ քարը վրա հետ պիտի ինա, հենց հիմա քարը վրա այդ պիտի ինա ու կուներս այդ պայթի հենց հիմա, թարգմանիչը չհասավ թարգմանելու, թարգմանիչը մեկեն ուզեց, թարգմանը չկրծավ ու սկսավ լալու մեկեն, պայթավ ու սկսավ ասանք լալ, ու գիտեք ինչ եղավ, թարգմանիչն ու ինքը միասին հայերեն չէր հասկանար մեկ բառը, ինքնահետը պայթավ, լալու սկսավ, կես ժամ 40 վայրկյան գիշեմ ինչպես լալ, չեք պատկերացնել, հետո ասանք աչքերով ինձ գնայի, գսես հեչ առաջվա թշնամիս չէ, ասանք գնայի ինձի, գսես շնորհակալություն, նստերը չուզեր էր տալ, ատկեր առաջ, ինչու, ես գուզեմ ավատամ, բայց չեմ գրնա ավատամ, ինչու չեմ գրնա ավատամ, դու գրսես ինձի Աստծո մասին, գուզեմ ավատամ, գուզեմ քեզի այո ասեմ, բայց չեմ գրնա ասեմ, գուզեմ քեզի ամեն ասեմ, չեմ գրնա ասեմ, ասանք, ահավոր, թողը երկը ձեզեր ինձի, մեկեն տևը գնաց, մեկ է սատանան մեջ են կնած, հայերենով, արաբի մեջ են թևեմ հանած,
խոսքով չեմ ածեռնատրած ասի հենց հիմա այդ քարը հոգևոր որ գա պիտի հենց հիմա պայթի մեջ այդ երթա ու մեկ են չկրծա ոչ թարգմանի չէ բան երկու կգուլան աստու ներկայության մեջ ու ամեն ինչ փոխվավ ամեն ինչ հրաշալի էր չէր ու զերել էր երթալ այնքան հրաշալի էր իգ վարգյամը եւս աչքերնից քոցենք ասենք հայր աստված որ երկինքն ես քո անունը սուրբ է լա քո թակավորությունը կամ մեր ներսը քո կատարյալ կամքը լա ինչպես երկինք այնպես ալ իմ կյանքիս մեջ մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր եւ մեզ ները մեր պարտքերը մեր մեղքերը մեր հանցանքները եւ մենք ալ կներենք մեր թեմ հանցանք գործողներուն մեր թեմ մեղ գործողներուն մեզի պամպասողներուն մեզի սպանողներուն Պարքեստեր եւ մեզ փորձության մի տար այլ ազատ է չարեն քանզի քուք դարքայությունը սորությունը եւ փարքը հավիտյանս հավիտենից ես ամեն չեմս էր, հիմա կսեմ Հիսուսի անունը, այն մարդոց մեջ, որոնց մեջ որ փեր գա, որոնց մեջ որ դիվայն շինություն գա, Աստծո խոսքը Եփեսացիներու մեջ գրված կսե այսպես, որ ամրոցներ կքանդենք, ամրոցներ բերդեր, որու մեջ որ բերդ գա, որու մեջ որ բանդ գա, հենց հիմա Հիսուս Քրիստոսի անունով գրչակենք թող քադվի Հիսուսի զորավոր անունով քրեբա շեբերեբո սամբալակադիա Հիսուսի անունով եղիր ազատ բանդերեն եղիր ազատ բանդերեն եղիր ազատ ամեն բերդերեն թող քանդված լա թող փշրված լա Հիսուսի անունով հալելույա հալելույա Փառքես Հիսուս Փառքես Տեր Փառքես Տեր, Փառքես Տեր, Փառքես Հայր, որդի եւ Սուրբ Հոգի եւ բոլորս ասինք, ամեն։